Բարի լույս, բարի լույս մեր շատ սիրելի հեռուստատեսողներ։ Այսօր կապուտակ գորը իր փայլ փլուն եւ վառվռուն աչքերով, խելացի դեմքով եւ մնացած բոլոր Անահիտը կապուտակ։ Ասում ենք ձեզ բարի առավոտ։ Հիշեք, որ մաքուր էջից կյանքը սկսելը դժվար չէ, դժվարը ձեռագիրը փոխելն է, ինչ ինձ համար անհնար է օրինակ, բայց կյանքի ձեռագիրն այլ բան է հուշում։ Եթե չեք կարող փոխել ձեռագիրը, փորձեք գրիչը կամ մատիտը վերցնեք այլ ձեռքով, եթե ձախլիկ եք աջով, եթե աջլիկ եք ձախով։ Կամ էլ համակարգչով գրեք, ավարտեք, ինչ է։ Բոլոր ձեռագիրը նույնն է։ Տեսնում եք, որ հանգստյան օրերը անցան եւ թռան, լուծեցինք ես եւ Անահիտը մառախուղի, Ձյան հարցերը, մնացել է Մարոզի հարցերը, այսօր իրականում այստեղ պետք է մեր շատ սիրելի կոլեգա Սերգեյ Դանիելյանը լիներ, նստած, բայց նրա մեքենայի ձախ կողմի դուռը սարճել է։ Չի կարում բացել։ Պատկերացնում ես, Դանիելյանը դուրս է գալի փողոց առանց Անձրևանոց, որոշում է բացել դուռը, բայց արիուտես չի ստացվում։ Եթե դուրս եք եկել տնից հենց նոր, վերադարձեք տուն առանց ավտոմեքենայի եւ ձեր գրպանում մի քիչ աղ լցրեք, որովհետեւ քայլելիս պետք է աղը այսպես ցանեք։ Դա անկասկած ձեզ պետք կգա։ Ոչ մեկ չի ցանի, ուզում ասեմ, էլի։ Աղ ու հացով ասված դիմավորել հիմա շատ ակտուալ է դարձել։ Աղով համենալիս։ Այսօր հունվարի 30-ն է, օրը 2:07, հին Ռոմում մարդիկ այնքան երջանիկ են եղել, որ ժամանակի մասին սեփական օրենքներ են մշակել։ Այո, նրանց ժամը, ամառը եւ ձմեռը տարբերվում էր։ Ամռանը մոտավորապես 75 րոպե, 65 տեղի, այո, իսկ ձմռանը 44։ Որովհետև նրանք չունեին iPhone-ներ, Nokia-ներ, հատուկ սլակներ եւ ժամացույցներ, նրանք առաջնորդվում էին արևով։ Այո, արևով, իսկ ձմռանը մենք գիտենք, որ օրերը ավելի կարճ են եւ հռոմեացիները մտածում էին, որ ժամերն էին ավելի կարճ։ Օրինակ հիշեցի, որ մեր Տաթևի վանքում էլ կա հենց այդպիսի մնացած արևի բոլոր մեր վանքերում կա արևային ժամացույց, այո։ Որի շնորհիվ այժմ օգտագործել 40 օր իհարկե Հայաստանում հնարավոր չէր օգտագործել, բայց այսօրվանից սկսած նորից կարելի է արևային ժամը պարկաստով օգտագործել։ Իսկ Կորեայում մի ամբողջ տարվա երջանկությունը երաշխավորելու համար հարկավոր է միայն տարվա առաջին նորալուսնի օրը մի քանի կարևոր գործ անել, որոնք են։ Լսենք, ուշադիր, ինչ է պետք անել։ Բոլորի շուտ պետք է հասցնել տեսնել լույսի առաջին շողը, դա երջանկություն է բերում։ Այսինքն կտորանը ստայոտ տամ ու բոկ դայոտ։ Կտորանը ստայոտ տավ ու իտապքի, ասում են։ Մի րոպե, առաջին, այսինքն մեկ հոգի է երջանկանում Կորեայում։ Ինչու մեկն է արտանանում։ Դե ամենաառաջինը պետք է, չէ՞, տեսնել։ Դե, հա, բայց ամեն օր որ մեկն էլ երջանկանա, էլի հերիքա գորջան։ Երկրորդը պետք է ընկույզ ուտել 365 օր ատամնաբույժի կարիք չունենալու համար։ Եվ ոչ մի։ Եվ, այո, ես էլ եմ ուզում ասել, եւ ոչ մի։ Երրորդը խոտի դեզ այրել տարվա ընթացքում լավ բերք ունենալու համար։ Ունեք դեզ, այրեք այն։ Եթե չունեք, ինչ եք արել։ Չունեք, գտեք ձեր դեզը կյանքում։ Լավ։ Կամրջով հետո առաջանել այնքան անգամ, որքան տարեկան կդառնաք այս տարի, դա էլ երկարակեցություն խոստացող արարողակարգ է, ինչ կա շատ եք մեծանում այդքան։ Խեղճ երևանցիներ, մենք քաղաքում ունենք մի քանի կամուրջ եւ նրանք շատ երկար են։ Պատկերացնես։ Այդքան որ Կիևյանը կամ Հաղթանակի կամուրջը կամ Դավիթ Հաշենի պետք է փոքրիկ կամուրջ գտնեն ինչ-որ։ Հա, Կարապիլիջի փոքրիկ կամուրջով կարելի։ Փոքրիկ կամուրջով անցեք կամ էլ այդ մեծով անցեք գորջան, համեկնի հարեք ու կերջանկանաք։ Համել, այո, այո, անշուշտ։ Իսկ Երևանի Հանրապետության հրապարակի երկխոր շատրվանների երկհացանքը ուշադրություն այս կանալը վերջապես փոխվելու է։ Ահա, playlist-ը փոխվում է, այո, փոխվում է։ Դրանք նորից կաշխատեն ապրիլից եւ նախկին դասական ստեղծագործությունների զուգահեռ կսկսեն երգել նաեւ հայկական ազգային երգեր, ինչպես նաեւ հանրաճանաչ միջազգային հիթեր։ Այնպես որ ապրիլին բոլորը չշապե կարող։ Ո՞վ է երաժշտական պրոդյուսերը մեր շատրվանների։ Չգիտեմ, բայց կլսեմ երգեր։ Կարելի է հրավիրել այդ մարդուն եւ շփվել իհարկե այդ մասին։ Հասկանալու համար թե ինչու է խաղացանքը, երգացանքը փոխվում։ Դե որտեւ արդեն դավադիտ ենք եղել դրա համար։ Մեր եթերում գորջան երկող շատրվաններ չկան, բայց մենք ունենք հնարավորություն լավ երաժշտություն վայելել։ Մենք երկող Անահիտ։ Նահահահա, երաժշտություն մեր եթերում։ Հրաշք Ֆրեդին կարծում եմ իր շոուի շարունակության պատկնացրեց բոլորիս, իսկ մեր եթերը նույնպես շարունակվում է։ Անշուշտ շարունակվում է, բարելույս, ասում ենք ձեզ հերթական անգամ։ Եվ ուզում եմ խոսել Բանգլադեշից, բայց ոչ թե մեր թաղամաս Բանգլադեշից, այլ պետությունից։ Այլ պետություն Բանգլադեշից, այո։ Բանգլադեշ պետությունում 1 միլիոն արմավենի են տնկել կայծակները կանխարգելելու համար։ Այսինքն խնդիր կար այդ երկրում, երևի թե մարդկանց էր հարվածում կայծակները, եւ որոշեցին, որ ավելի լավ արմավեններին քանց մարդկանց։
Այո, նախորդ տարի այդ երկրում գրանցվել է կայծակնահարության մահացու 300 դեպք, իսկ վիճակագրությունը փաստում է, որ Բանգլադեշում տարեց տարի կրճատվում է ծառերի քանակը։ Գլխավոր մեղավորները ֆերմերներն են, որոնք ծառերը կտրում են բրինձի դաշտերն ավելացնելու համար։ Ես դրա համար չեմ սիրում բրինձ, ժողովուրդ ջան, այդ ծառերը կտրում են, դրա համար բրինձ չեմ սիրում։ Փորձագետները վստահ են, որ նրատուն կարմավենների միլիոնանոց բանակը իզորու է իր վրա վերցնել կայծակների հարվածները, պաշտպանելով հարյուրավոր մարդկանց։ Ուղղակի մի 15 տարի պիտի սպասենք, մինչև այդ արմավենները մեծանան։ Ես բոլոր բանգլադեշցիներին խորհուրդ եմ տալի, երբ որ կայծակ է, մի գնացեք տեղ, մնացեք ձեր տներում, ժողովուրդ ջան, չեք դուս գալի են գնում տրասեք, այսպես ասած։ Հատկապես որ կայծակ ավելի շատ տղամարդկանց է հարվածում, այո, պետք է զգույշ լինեք։ Մենք պաշտպանում ենք ձեզ, որովհետև ամեն տղամարդ փոքրիկ արմավենի է։ Իսկ ամեն կիմի փոքր կայծակ է համաձայն։ Նո, այո, տենց տանը կայծակներն եմ ես։ Տանը։ Դե ինչ, կայծակներից անցնենք աշխարհի լուրերին, ֆուտզալի Եվրոպայի 2018 թվականի արդյունքը։ Ցավոք սրտի, մեր տղաները դուրս թռան պայքարից, հաղթելով Գերմանիայի հավաքականին, Էստոնիայի հավաքականին, պարտվեցին Լատվիայի հավաքականին եւ դուրս թռան։ Լատվիայի հավաքականն ուներ 3 հաղթանակ եւ առաջտեղով դուրս եկավ խմբից play-off, իսկ Հայաստանի հավաքականը դեպիտում։ Դե ինչ, լավ մի լացի, այսպիսի վատ նորություններ գորի կողմից, բայց ֆուտզալի, ես ավելի վատ ասեմ, Բարսելոնայի գոլը խփած չհաշվեցին։ Հիմա որ խոսամ, մի երկու ժամ խոս, լավ, եկեք չխոսակ։ Երկու ժամ խոսի, համենայն դեպս պետք է հավատալ, որ կգա մի օր եւ ամեն ինչ ավելի լավ կլինի։ Տոն կլինի նաեւ մեր փողոցում, ուզում եմ ասել։ Իսկ նշեմ նաեւ, այո, որ գիտնականները հայտարել են կանանց համար ֆուտբոլի օգտակարության մասին, այսինքն ես է պետք է արդեն վերջապես հասկացան կանանք նաեւ, որ դա իրենց էլ է պետք։ Եվ այսպես տղամարդկանց այդ խաղն ըստ դանիացի մասնակիցների կանանց օգնում է կանխել կամ բուժել արյան բարձր ճնշումը, փաստորեն առողջական խնդրի, ամրապնդում է ոսկրերն ու շատ արդյունավետ է ճարպային կուտակումների դեմ պայքարում։ Ահա 30-ից 50 տարեկան կանանց շրջանում անցկացված փորձը ցույց է տվել, որ բավական է անգամ շաբաթական 2-ից 3 ժամանոց ֆուտբոլային պարապմունք։ Այսինքն ինչ եմ տալի ես բոլոր կանանց, բոլոր այն կանանք, որոնք որ նիարթանում են, երբ որ իրենց ամուսինները ֆուտբոլ են դիտում, պետք է այդ ժամանակ գնան եւ ֆուտբոլ խաղան իրանց ընկերյուների հետ։ Տղամարդիկ ֆուտբոլ են դիտում, առանց ֆուտբոլը խաղում։ Դուք ֆուտբոլը խաղում, տղամարդիկ գոհ են, դուք առողջ եք, բոլորը երջանիկին։ Մասնագետները նշել են, որ այդ խաղի օգնությանը կարելի է դիմել նաև մի շարք հիվանդությունների բուժման արդյունավետությունը մեծացնելու համար, այդ թվում նաև երկու տիպի շաքարային դիաբետի, այսպիսի օգտակար նորություններ պետք է շտապել, գնդակը վերցնել եւ խաղալ ֆուտբոլ։ Երբեք ուշ չէ, երբեք ուշ չէ փորձել սկսել խաղալ ֆուտբոլ, իրականում ֆուտբոլը դա շատ գեղեցիկ եւ առողջարար խաղ է, եթե դուք չեք զբաղվում իհարկե լուրջ սպորտով եւ մեծ ֆուտբոլի զոհ չեք դարձել։ Կանք Վրաստան վիճակագրության համաձայն վրացի երիտասարդության միայն 27%-ը սեփական եկամուտ ունի, իսկ 14%-ը խոստովանում է, որ ապրում է զուգընկերոջ հաշվին։ 7%-ի համար եկամտի հիմնական զուգընկերոջ, այո, այսինքն տղաներ աղջիկա հաշվին աղջիկա, իսկ աղջիկները տղա է, էլի կախված է, որ զուգընկերն ավելի շատ վաստակում։ Պարզ է։ Իսկ 7%-ի համար եկամտի հիմնական աղբյուրը հարազատների կենսաթոշակն է։ Տաջան, ստացար։ Տատին կամ պապին, այո։ Գոր, իսկ կուզենայիր կինդ քեզնից շատ վաստակ էր։ Կուզենայի ընդհանրապես չաշխատի եւ օրինակ զբոսաշրջել։ Իսկ ինդ։ Իսկ ինձ փող աշխատի։ Ինչ մատ կնում։ Իսկական տղամարդու խոսք, խնդրեմ։ Անկեղծ պատասխան, ինչու ոչ, բոլորս էլ մի օր ուզում ենք աշխարհով մեկ շրջել։ Բոլորս էլ մի օր ուզում ենք աշխատել, այո։ Իսկ էլի վրացների 70%-ն ապրում է ծնողների հետ, ավելի կոնկրետ 14-ից 18 տարեկան ծնողներից կախված է երիտասարդության 90%, իսկ մեզ մոտ ամուսնանում ես էլի երբեմն կախված ես ծնողից։ 46 տարեկանները։ Բալես տակակնվել ես, ասում եմ, այր իր 45 տարեկան որդուն։ Հաց գերել ես։ 19-ից 24 տարեկանում 67%-ը, 25-ից 29 տարեկանում 52%-ը ծնողների հետ է։ Իսկ մեր երկրում ինչ իրավիճակ է, այ տեսնում եք, վրացների մասին կարծես ամեն ինչ գիտենք, իսկ մենոնց ոչ։ Պետք է զբաղվեն, պետք է զբաղվեն։ Համանման է, եւ պետք է զբաղվենք այդ ուղությամբ, որ շուտ կայանանք սերիներս։ Իսկ 3 հունվարի վերջին կիրակիներ կրանել էր, դա նշանակում է եկող կիրակին փետրվարի առաջին կիրակին։ Ապրիանայիտը, տեսնում եք։ Իսկ դա նշանակում է, որ ինչ է ֆուտբոլ անում անդ։ Աշխարհը նշեց առանց ինտերնետի միջազգային օրը։ Օրվա նպատակն է գոնե 24 ժամով մարդկանց ամբողջությամբ շեղել համակարգիչներից ու համաշխարային ցանցից։ Ինձ թվում է բոլորը դա ինտերնետից են կարդացել։ Բայց մենք էլ ենք դեմ, երկու շաբթի ենք ասում դրա մասին, էլի։ Կարենք ուրբաթ օրինակ ասենք,
vor marti kiraki patrastvei. Մենք երբ շատ ես գիտեք երեք ինչեր, տեսնեք, բարձենք թե որքանով է դա հնարավոր մեր օրերում, հենց տեսանիքն է դրան անդրադարձել։ Ինչ թվում է անհնարին է, բայց դե երևի թե կան հերոսներ, որոնք որ կարող են առանց ինտերնետ գոնե 24 ժամ ապրել։ Տեսնենք, տեսնենք։ Տեսնենք։ Կիբերդիկցիա, ցանցոգոլիզմ, ինֆոմանիա #10 տարի առաջ այս բառերը մեզ չինարեն կթվային։ Այսօր ամեն ինչ այլ է։ Փոխվել են ժամանակները, դրանց հետ մեր կյանքն ու բառապաշարը։ Եթե նախկինում երեխաներն իրենց կյանքը չէին պատկերացնում առանց բակում խաղալու, այսօր չեն պատկերացնում առանց խաղալու, բայց արդեն համակարգչով։ Նույն կերպ էլ մենք մեր օրը չենք պատկերացնում առանց ինտերնետի, ժամադրվելն առանց հեռախոսի, հաց ուտելն առանց լուսանկարվելու և քնելն առանց Facebook-յան վերջին լուրերը կարդալու։ Հենց այս առանցների պատճառով էլ ծնվեց տոնական նոր օր, միջազգային օր առանց ինտերնետի։ Տոնը մտածել են համաշխարհային ինտերնետ համայնքն ու որքան էլ զարմանալի թվա ակտիվ օգտատերերը։ Տոնի օրը հունվարի վերջին կիրակին է, այդպես արդեն 17 տարի, 2000 թվականից սկսած։ Այս տարի այդ օրը հունվարի 29-ին էր, իսկ նպատակն այն է, որ գոնե մեկ օր մարդիկ նայեն ոչ թե համակարգչի պատուհանից ներս, այլ տան պատուհանից դուրս։ Ի դեպ, երբ համացանցը մտավ մեր կյանք, ընդամենը 10 տարում օգտատերերի քանակը հասավ 3 միլիարդի։ Այսօր 3 միլիարդը գուցե կրկնապատկվել է, ու այդքան մարդ ոչ միայն քնում է համացանցում, այլև համացանցում լուսացնում օրը։ Այսօր առանց ինտերնետի միջազգային օրն աշխարհի շատ քաղաքներում շատ հետևորդներ ունի, թեպետ հենց հետևորդներն են խոստովանում։ Առանց ինտերնետի նույնիսկ մեկ օր դիմանալը շատ բարդ է։ Հայաստանում միջազգային տոնը միջազգային շուկով չի նշվում, բայց տոնին հետևել արժի։ Օրը, նո, երևի համարյա ամբողջ ժամանակ զբաղվում եմ, էլի, համացանցով։ Տարբեր, երևի 3-4 ժամ։ 3-ից 4 ժամ։ Շատ-շատ, չեմ կարը պատկերացնեմ առանց։ Տեղեկության նսով ազգզում հոտս, եվ որ առավոտ հնավոյություն չունեմ լուրեր կարդալու, այնպես որ հաստատ չէ, 21-որ դարի մարդը կարծում եմ առանց համացանցի տգոյություն չունի։ Չեմ պատկերացնում։ Բիզնես, շփում, սեր, ընկերություն, կրթություն, ժամանց, բացի երեխաներ ունենալուց համացանցն այսօր մեզ մյուս բոլոր հնարավորությունները տալիս է առանց ջանքերի, արագ ու շատ հարմարավետ։ Բայց թե կուզ երեխաներ ունենալու հեռանկարի համար արժի չմոռանալ վիրտուալ ու իրական աշխարհների սահմանագծի մասին, այնպես որ հենց այսօր թե կուզ առանց օրացույցային տոնի, անջատեք համակարգիչը, մոռացեք հեռախոսը և բարի ճանապարհ դեպի իրական աշխարհ։ Չէ, որ այնտեղ դեռ բազում հետաքրքիր ու անհայտ բաներ, հին ու նոր ընկերներ, կիսատ կամ չարված գործեր, արևոտ ու ջերմ ժպիտներ, իրական ու անկեղծ համբույրներ կան, որ թերևս հենց ձեզ են սպասում։ Իրնամ Կրճյան, Արտակ Մարտիրոսյան, Արևոտը Շանթում։ Խոսեցիք ինտերնետից և ես իջեցի, որ այսօր ծնվել է նաև Դուգլաս Կարլ Էնգելբարտը, մարդ, որը որ նվիրեց մեզ մկնիկ, այո, շնորհակալություն, այո, Մաուս ասվածը, դե ինչ քիչ օգտվեք այդ մկնիկից և հիշեք ձեր իրական հարազատներին։ Վերջովերջո մեր տատիկները և պապիկները առանց այդ մկնիկների շատ լավ ապրում էին։ Եվ հետո մենք առանց մկնիկի կարող ենք հանգիստ ասել գովաստ, տեսնում ես ու գովաստ կլինի։ Այո, բայց գովաստ դնող առանց մկնիկի չի կարող։ Գովաստ Շանթի եթերում։ Հրաշք ժպիտով մենք շառնակում ենք մեր այս ուրախ, լավ եթերը։ Բարի լույս, վերջապես այսօր Արարատը երևաց, ժողովուրդ ջան, դա ուրախության… Դա արդեն մեծ նշան է։ Քանի տասնյակ օր արև չէինք տեսի կարելի ասել։ Այո, ես նույնիսկ զարմացել էի, որ այս մեքենայիս ապակիները պարզ են ցույց տալի, հետո հասկացա մառախուղ չկա դրանից է։ Անայի, տեսնում ես ինչ լավ է։ Ֆուտբոլը օգնում է հոգին։ Այն, որ գույները թերապևտիկ ազդեցություն ունեն և կարող են ազդել մեր մտքերի ու առողջության վրա, հետազոտողները վաղուց են հաստատել։ Սակայն պարզվում է, որ մթերքի գույնը ևս կարող է առաջացնել տարբեր ռեակցիաներ օրգանիզմում, գիտեիք։ Օրինակ, ոչ, կյանքում չեմ մտածել այդ հիմար բանում ասում եք։ Օրինակ, ուտեստների վառ գույներ նախորժակ են գրգռում։ Ոստի պատահական չէ, որ խոհարարները փորձում են գեղեցիկ ձևավորել իրենց արվեստիկ գործերը, ասենք, չգիտեմ։ Դե, ընդհանրապես ամեն ինչ պետք է ոչ միայն համով լինի, նաև գեղեցիկ, որ աչքերից շոհի, բայց ինչ չի թվում, որ դա վառ գույների հետ կապված է մեր ախորժակը, օրինակ։
Պարզում է կապված է, պարզում է յուրաքանչյուր գույնի մթերք հարմար է օրվա որոշակի ժամանակի։ Օրինակ թարմացնող կանաչ եւ վեղին գույների մթերքներն իդեալական են առավոտյան նախաճաշի ժամանակ։ Մեր ուտես չէ ծաղիկները, բայց էլի դեղին գույնով են կարծես։ Կարելի ուտել։ Նարնջագույնը եւ կարմիրը կապահովեն մեր էներգիան ողջ օրվա ընթացքում։ Իսկ արդեն ճաշին պետք է ընտրել մանուշակագույն մթերք։ Այդ մի հատ հիշիր, ինչ մանուշակագույնի մենակ Մանուշակագույն կաղամբ կա, չէ՞ մի տեսակ։ Սլիվա, մանուշակագույն կաղամբ կա, այո։ Եվ չիրի երևի։ Սմբուկ։ Սմբուկը մանուշակագույն է, ճիշտ է։ Սմբուկը Անահիտն է մանուշակագույն, այսինքն ինչ։ Մթերքների դեղին գույնը կապված է մարսողության յարթի եւ աղիների աշխատանքի հետ։ Դեղին գույնը նպաստում է օրգանիզմից տոքսինների հեռացմանը, սիրելիներ։ Այսինքն, եթե գոնե դեղին գույնի ոչ մի բան չունեք, բայց թունավորվել եք, կարող եք ուտել դեղին թուղթ եւ տոքսինները կհեռանան օրգանիզմից։ Ճիշտ է։ Մթերքների գունային եւ համային լավագույն համադրությունները պարզելու համար աշխարհում բարբերաբար անցկացվում են խոհարարական մրցույթներ։ Նախորդ տարի այդպիսի մրցույթում լավագույնը ճանաչվեցին հունգարացի խոհարարները, նրանք են գույների ճիշտ համադրությունները, խոհարար Տամաշ Սելի թիմը ստացավ պատվավոր ոսկե Բոկյուզե մրցանակը։ Լավ, ես ճիշտ ասած ինձ թվում է, որ սնունդի համար ամենակարևորը թարմությունն է եւ համը։ Իսկ նրանց հաղթանակ բերեց ստերլեցով եւ եղնիկի մսով պատրաստված ուտեստը։ Ոնց կարելի է սպանել եղնիկին, ճիշտ է։ Իսկ լավագույն ձկնային ուտեստի համար հատուկ մրցանակի արժանացան իսլանդացի խոհարարները մսային կերակուրների համար, ֆրանսիացիները, իսկ այս պահին ավելի լավ է մենք դենք բոլարակի շուրջ է, ինչ կասես։ Հայ խոհարարները տեսնես։ Ինչ։ Հայ խոհարարները տեսնես ինչ։ Հայ խոհարարները լավ ավելուկով աղցան են պատրաստում։ Դիտեք փոլարակի շուրջը։ Ուղղակի ավելուկով աղցանի գույնն է ինձ շատ խուզում։ Շականակ։ Կամ հարիսայի տեսքը։ Շականակա գույնը տեսնես ինչ է օրգանիզմին հուշում։ Մոլորակի շուրջը գնացիք։ Համեղ գայթակղիչ ախորժալի միայն թե չափազանց մեծ։ Խոհարարական ամենաարտասովոր ռեկորդների մասին հաջորդ թիվ։ Աշխարհի ամենամեծ սուրճով բաժակը գտնվում է Հարավային Կորեայում։ Մեկ գավաթ սուրճ, որն իրականում ունի 14,228 լիտր տարողունակություն։ Գինեսի ռեկորդների գրքում հայտնված ամենամեծ գավաթով սուրճը պատրաստվել էր Բին սրճարանի նախաձեռնությամբ։ Վիթխարի այս գավաթն ունի 3.5 մետր բարձրություն և 2.6 մետր լայնություն։ Աշխարհի ամենաերկար շոկոլադե քանդակն ունի ուղիղ 34 մետր երկարություն և որպես միակն իր տեսակով ընդգրկվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Շոկոլադե ուղևորատար գնացքը կերտելու համար մալթացի հրուշակագործ Անդրյու Ֆարուջիայից պահանջվել է 785 ժամ։ Նա իր քանդակի ստեղծման համար օգտագործել է 1500 կիլոգրամ լավագույն բելգիական շոկոլադ։ Հատկանշական է, որ քաղցր կառույցի և ոչ մի վագոնը չի կրկնվում, յուրաքանչյուրը յուրով է կերտված։ Ամենաերկար շոկոլադե քանդակը պատրաստվել էր 2013-ին Բելգիայում անցկացվող շոկոլադի շաբաթի շրջանակներում։ Տեղափոխվել է Բրյուսելի կակաոյի և շոկոլադի թանգարան։ Աշխարհի ամենամեծ կլոր պիցայի դրամագիծը 40 մետր է, հեղինակներն էլ բնականաբար իտալացիներն են, ովքեր 5 հոգով 48 ժամում թխել են պիցայի 5000 կտոր։ Աշխարհի ամենահսկա պիցան պատրաստելու համար պահանջվել է մոտ 9 տոննա ալյուր, 4000 կիլոգրամ տոմատի մածուկ, 680 կիլոգրամ մարգարին, 250 կիլոգրամ աղ և 22 լիտր քացախ։ Ռեկորդի պաշտոնական գրանցումից հետո մասնատված պիցայի զգալի մասը բաժանվել է հրոմի մանկատներին։
Աշխարհի ամենակարծր ռեկորդներից մեկը պատրաստվել է Նիդերլանդներում։ Համեղ նախաճաշ քաղցրավենիք միանգամից հարյուրավոր քաղցրասերների համար։ Աշխարհի ամենամեծ կարամելի օշարակով վաֆլին ուներ 3 մետր տրամագից, կշռում էր 50 կիլոգրամ։ Կարամելային վաֆլին պատրաստելու համար պահանջվել է 15 կիլոգրամ օշարակ և 60 կիլոգրամ խմոր։ Գինեսի ռեկորդների գրքում հայտնված վիթխարի վաֆլին թխվել է 3 տոննա կշռող հսկայական թավայի մեջ։ Եվ վերջում այցելենք աշխարհի ամենահին ռեստորանը, այնտեղ, ուր հաճախ էր լինում Էրնեստ Հեմինգուեյը։ Գինեսի ռեկորդների գրքում հայտնված Սոբրինո դե Բոտին ռեստորանը Մադրիդի ամենահայտնի ու ամենահամեղ ռեստորաններից է, ուր այցելում են բազմաթիվ զբոսաշրջիկներ և համտեսում հնագույն մեթոդներով պատրաստվող ավանդական ուտեստներ։ Սոբրինո դե Բոտին ռեստորանը հիմնադրվել է 1725 թվականին ֆրանսիացի խոհարար Ժան Բոտինի և իր կնոջ կողմից։ Մինչդեռ շինությունը որպես իջևանատուն կառուցվել էր դեռևս 1590 թվականին։ Անխափան աշխատող հնագույն Բոտին ռեստորանում դեռ պահպանվում են հիմնադիր խոհարարի լավագույն ավանդույթներն ու ուտեստները։ Մինչ օրս կիրառվում են 3 դար առաջվա վարարանները, իսկ ռեստորանի մառաններում պահվում են հնագույն գինիներ, սակայն արդեն որպես թանգարանային նմուշներ։ Ահա այսպիսի խոհարարական ռեկորդներ։ Ուրախալի է, որ մի քանի հատ այսպիսի խոհարարային ռեկորդներ նաև Հայաստանում են ժամանակին գրանցվել և կարող ենք բոլորիդ ասել բարի ախորժակ, բարի նախանձով, որովհետև ես էլ հիմա իմ բան կուտեի։ Այո, այսպիսի տեսանյութից հետո ինձ թվում է բոլորն ուզում են նախաճաշել, միշտ դուք կնախաճաշեք, կպատրաստեք ձեր ծվածեղը, մենք միանանք մեր գործընկերուհի Նորային և տեսնենք, թե եղանակն ինչ եմ ես խոստում, ախորժալի բան արդյոք թե ոչ։ Որտեղ մարախուղ կա, առնետական հարցրեցի ես։ Բարի լույս, Նորա։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Մեր աչքին չի երևացել այս առավոտ մարախուղ, իսկ առհասարակ ինչ է սպասվում, կցանկանայինք լսել։ Առհասարակ այսօր անպամածություն կնկատվի, ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում, սակայն տեղումներ կնկատվեն միայն լեռնային գոտիներում։ Բարի, իսկ ջերմաստիճանի անկում բարձրացում։ Ջերմաստիճանն էլ կնվազի, չէ՞ ուզում ասել, բայց հաստատ։ Ես ախր հիշում եմ, որ ամսի 26-ին ժպիտով ասացիք, ամսի 29-ին տաքանալ է։ Դե 29-ին տաքացավ, այսօր արդեն ջերմաստիճանն իջնում է։ Նորա։ Ահա, հաստատ տաքանալու պահը չհասկացանք և հիմա արդեն նոր։ Մինչև չենք հասցնում տաքանալ, արդեն ջերմաստիճանը նվազում է։ Դրա համար ենք ասում նախորոք բաներ մի ասեք, չի սիրում։ Լսենք օրվա եղանակը։ Չէ, կարելի ասել, որ հուլիսի 31-ին լինելու է շատ տաք։ Կարևորը մեկ ամսից գարուն է։ Լսենք եղանակը նորա։ Շատ բարի։ Աշխատանքային շաբաթը սկսում ենք ոչ այնքան հաճելի եղանակով, սակայն տրամադրությունը կարելի է բարձրացնել օրինակ 1 բաժակ տաք թեյի օգնությամբ, այս դեպքում անգամ ձյունը հաճելի կլինի։ Արցախում ձնառատ օր է լինելու, այստեղ ցերեկը սպասվում է 2 գիշերային ժամերին մինչև 9 աստիճան ցուրտ։ Տեղումները չեն դադարի նաև Սյունիքում, այս մարզում ցերեկը սպասվում է 1-ից 9 գիշերային ժամերին 10-ից մինչև 14 աստիճան ցուրտ։ Վայոց զորում էլ օրն անպամած կլինի, ջերմաստիճանն էլ ավելի ցածր, քան հանգստյան օրերին, ցերեկը 4-ից 9, գիշերը 8-ից մինչև 16 աստիճան ցուրտ։ Անպամածությունը կպահպանվի նաև Գեղարքունիքի մարզում, այստեղ ցերեկային ժամերին սպասվում է 5-ից 6, գիշերը 14-ից մինչև 17 աստիճան ցուրտ։ Արևն ամպերի ետևում կմնա նաև Կոտայքի մարզում, ցերեկը այստեղ կգրանցվի 5-ից 10, գիշերը 13-ից մինչև 16 աստիճան ցուրտ։ Երկու շաբթին անպամած կանցնի նաև Արարատյան դաշտում, Արարատի մարզում ցերեկը սպասվում է 4 գիշերային ժամերին 9-ից մինչև 10 աստիճան ցուրտ։ Նույն ջերմաստիճանն է նաև Արմավիրի մարզում, ցերեկը 4, գիշերը մինչև 10 աստիճան ցուրտ։
Արագածոտի մարզում էլ սպասվում է անպամած, սակայն առանց տեղումների օր, ցերեկը այստեղ կգրանցվի 4-ից 7, գիշերը 11-ից մինչև 18 աստիճան ցուրտ։ Տավուշում հակառակ պատկերն է արևոտ, սակայն ձնարատ եղանակ է սպասվում։ Ցերեկը ջերմաստիճանը 0-ից ցածր կլինի 3-ից 6, գիշերը 7-ից մինչև 13 աստիճանով։ Ձյունկը տեղա նաև լոռու մարզում, ցերեկն այստեղ սպասվում է 5-ից 7, գիշերային ժամերին 12-ից մինչև 16 աստիճան ցուրտ։ Շիրակում անպամածությունը պահպանվում է, ցերեկն այս մարզում սպասվում է 6-ից 11, գիշերը 16-ից 18 աստիճան ցուրտ։ Արևի շողեր չենք տեսնի նաև Երևանում, քամին հյուսիսարևելյանը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 660 մմ սնդիկի սյուն, օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 100%, ջերմաստիճանը խորհուրդ է տրվում լսել միայն տաքակնված լինելու պարագայում։ Կենտրոնում և Շենգավիթում ցերեկը սպասվում է 3, գիշերը 8, հավանում ցերեկը 5, գիշերը մինչև 10 աստիճան ցուրտ։ Այսօրվա եղանակի մասին այսքանը։ Գոռ Անահիտ։ Շնորհակալություն Նորա, միայն ժպիտն է հաճելի մնացած ամենը։ Ես հերթական անգամ այդ աշացման պրոցեսում եմ գտնվում, չգիտեմ։ Դե լավա որ 1 ամիս եւ 1 օրի հետո ամեն ինչ լավ է լինելու։ Այո, եկեք ստեղծենք մեր եղանակը։ Քեզ բարի օր անկախ եղանակը։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Շնորհակալություն։ Իսկ մենք հիշեցնենք մեր գործընկերոջը։ Ահա թե լավագույն տականալու մեթոդը, որն է Շան TV-ի եթերում։ Մեր հաղորդման հովանավորն է իմ անտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, անոթների դուպլեքս հետազոտություն, հոդերի սոնոգրաֆիա, էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, նյարդերի և մկանների ախտահարումների որոշում և վիտամին D-ի ախտորոշում արյան մեջ։ Այս ամենը զեղչված գներով։ Իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը և 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրությունը ստուգումը անվճար է։ Իմա բժշկական կենտրոն։ Հասցեն Մաշտոցի 33, կոտորակ 1, հեռախոս 50 80 50։ Իսկ առողջության թեման կշարունակի օրվա դեղատում սնիրօգտակար խորհուրդներով մեր գործընկերուհի Իրինա Մկրտչյանի հետ։ Աշխատում ենք լինել առողջ։ Բարի լույսը, մենք շարունակում ենք խոսել առողջության մասին եւ այս անգամ մեր սեղանին խիստ կանացի թեմա է ու կանանց մեծ մասին անհանգստացնող խնդիր, այն է կլիմակտերիկ շրջան, ինչպես այս փուլն անցնենք ավելի հանգիստ եւ պակաս դյուրագրգիր պարզենք դեսակլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ գինեկոլոգ Կանուշ Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շրջան, որ որպես կանոն կանանց մոտ գալիս է, հիմնականում որ տարիքից հետո։ Ուրեմն նախ ասենք կլիմակտերիկ շրջանը իրենից ինչ է ներկայացնում։ Դա այն շրջանն է, երբ կնոջ մոտ մարում է արդեն վերարտադրողական եւ ձվարանների հորմոնալ ֆունկցիան։ Հիմնականում միջին հասակը դա 50-ից 55 տարեկան հասակի կանանց մոտ է լինում, եւ ես ուզում եմ հատկապես նշել շրջանները ավելի կոնկրետ կլիմակտերիկ շրջանին, որովհետեւ այն մի քանի փուլերից է կախված։ Դա պերիմենոպաուզան է, կամ այլ կերպ, երբ որ կնոջ մոտ մարում է վերարտադրողական ֆունկցիան, այսինքն եթե կինը ծնվել է, աղջիկը, նա գենետիկորեն նախատեսված է մեր սերունդը շարունակելու համար։ Այս տարիքում արդեն ավարտվում է այդ ֆունկցիան եւ հիմնականում ձևավորում են արդեն վեգետատիվ խանգարումներ։ Դրանց մեջ են մտնում դյուրագրգիր վիճակը, տաքության զգացումը, ճնշման բարձրացումները, քրտնարտադրության ուժեղացումը, եւ դա տևում է մոտ 2 տարի միջև լիարժեք մենոպաուզան։ Դա արդեն հաջորդ փուլն է։ Մենոպաուզան այն շրջանն է, երբ վերջին դաշտանը կինը տեսնում է, եւ մոտակա 12 ամսվա ընթացքում այն դաշտան չի տեսնում, եւ արդեն դրվում է դիագնոզ որպես մենոպաուզա։ Լրիվ դաշտանադադար, այլ կերպ ասած, մենոպաուզան նույնպես ունի իր տարբեր փուլերը, դա վաղ մենոպաուզան է, երբ կանայք 40-ից 45 տարեկանում են արդեն դաշտանադադար լինում, եւ վաղաժամ 35-ից 38 մաքսիմում միջև 40 տարեկանի հասակի կանանց մոտ։ Դա հիվանդագին երևույթ է դիտվում, թե նորմայի մեջ է, պարզապես տարբերակ է։ Տարբերակներ են դրանք բոլորը, սակայն վաղաժամ կլիմակտերիկ շրջանը մենք համարում ենք որպես պաթոլոգիա, եւ նմանատիպ կանանց արդեն խորհուրդ ենք տալիս, երբ լինում են դաշտանային ցիկլի խանգարումներ, եւ եթե կինը ցանկություն ունի դեռ հղիանալու, նա պետք է արդեն դիմի գինեկոլոգի խորհրդատվությանը եւ հետագա հորմոնալ անալիզներ, ուլտրաձայնային հետազոտություն անցնի, որպեսզի կարողանալ վերականգնել նրա վերարտադրողական ֆունկցիան։ Այդ մենք նախապես զգում ենք, թե որ արդեն մեզ մոտ սկսվում է այս փուլը, թե երբ որ արդեն սկսված է նորեն արտահայտվում։
Ես ուզում եմ ասեմ, որ դա կնոջ համար մի եւս մի հաջորդ շրջան է, որոնք մեր հայկանան, չգիտես ինչու, շատ վատ են դա ընդունում, բայց սա եւս մի նոր կյանքի մի փուլ է, որը կարելի է ավելի լավ տանել, ավելի անցավ, ավելի լավ հիշողություններով, քանի որ եթե ավարտվում է մարդու վերարտադրողական ֆունկցիան, դրանով չի վերջանում ամբողջ կյանքը եւ կինը մտածում է, որ նա ծերացել է եւ դրանից ոչ մի բան էլ ենկող չկա։ Բայց դա այդպես չէ, եւ եթե կնոջ մոտ կինը նշում է, որ իր մոտ սկսվել է կլիմաքս, առաջինը դա դաշտանային ցիկլի խանգարումն է, որը սկսվում է կամ առատ դաշտանային ցիկլով, կամ ընդհանրապես բացակայությամբ, կամ արդեն 2-3 ամիսը մեկ է լինում եւ այդպես մարում է դաշտանային ցիկլը։ Այնուհետև նրանք դառնում են ավելի ջուրագրգիր, մոռացկոտ են դառնում, ճնշման բարձրացումներ են նկատվում, տաքության զգացում, որը օրվա ընթացքում կարող է լինել մի քանի անգամ, ընդհանուր միջև 5-10 անգամ, դա շատ տհաճ երևույթ է։ Այդ իսկ պատճառով նրանք իհարկե դիմում են անպայման գինեկոլոգի օգնությանը, որպեսզի այդ ընթացքը թեթև տանեն։ Կան մեթոդներ, որ մեզ ավելի կհանգստացնեն։ Խորհուրդներ, որ դուք կտայք, մթերքներ գուցե։ Խորհուրդ եմ տալիս կաթնամթերքի օգտագործումը, քանի որ կալցիումի քանակը երբ որ պակասում է, այսպիսի տեսկոստիոպարոզը, այսպիսի ցանցանման է լինում մեր ոսկրերի վիճակը, եւ կանայք այդպիսի դեպքերում հիմնականում 50-ից բարձր տարեկան կանանց մոտ նկատվում է ազրի գլխիկի կոտրվածներ շատ հաճախակի։ Մենք նշանակում ենք կալցիումի պրեպարատներ, անպայման որոշում ենք արյան մեջ կալցիումի քանակը եւ կատարում ենք դենսիտոմետրիա։ Եվ նշանակում ենք վիտամին D շարքի պրեպարատներ, կալցիումի պրեպարատներ, բիսֆոսֆոնատներ, որոնք լավացնում են նաև ընդհանուր կնոջ ինքնազգացողությունը։ Մյուսը դա հիմնականում ֆիզիկական ծանրաբեռնվածությունն է, վարժությունները, յոգայով զբաղվելը, բասեին հաճախել, այսինքն պետք է ակտիվացնել, չկենտրոնանալ այդ մտքի վրա, ուտել շատ մրգեր, շատ բանջարեղեններ եւ բացառել ասխաջրերի քանակը մեր ռացիոնի մեջ։ Այդպիսով ուզում եմ ասեմ, որ Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնում գինեկոլոգի եւ մյուս նեղ մասնագետների կոնսուլտացիան կատարվում է բացարձակ վճար, ինչպես նաեւ մենք ունենք ակցիաներ ուլտրաձայնային հետազոտությանը վերաբերվող կրծքագեղձի, որովայնի եւ փոքր կոնքի խորոչի օրգանների համար շատ մաչելի գներով։ Շնորհակալություն եւ մի մոռացեք, որ կյանքի ցանկացած փուլի ավարտ մեկ նոր փուլի սկզբի մասին է վկայում։ Այս ամենի հետ մեկտեղ նաեւ հաճախ շփտացեք ու մի մոռացեք հետևել մեր հաղորդումներին։ Ժպիտով կլիմաքսի մասին Անահիտին այս խնդիրը կայացելի մոտավորապես 54 տարի հետո, այդ իսկ պատճառով մենք լավ դրամատրություն ունենք։ Այո։ Շարունակենք։ Իսկ ինձ ընդհանրապես չի հայացելի կարծես։ Իսկ որպեսի քեզ քո դրամատրությունն էլ բարձրանա, առաջարկում եմ խոսենք 5 Ռոմից։ Ահա, 5 Ռոմից խոսեցինք, գնացինք։ Խոսենք 5 Ռոմին, փաստեր 5 Ռոմի մասին։ 5 Ռոմում մարդկանց մասին դատում էին հագուստի գույնով։ Այդ դա կարևոր է։ Մանուշակագույնը, կարմիրն ու կանաչը, որոնք թանկ ներկայնյութերով էին ստանում հարուստների եւ ազնվատո քաղաքացիների համար էին։ Իսկ բնական գույները, շականակագույնը, դեղինը, մոխրագույնն ու սևը գրում էին միայն աղքատներ այս։ Ես ավելին ասեմ, դու պատկերացնում ես ինչ արժեր մանուշակագույնը, օրինակ այսպես ասած պուրպուրը, պուրպուրը ահավոր թանկ էր եւ միայն թանկ հարուստ մարդիկ կարող էին իրենց թույլ տալ։ Մոտավորապես 1 կիլոգրամ բուրդ ներկելու համար պետք էր 300 գրամ այդ ներկը, 300 գրամ ներկ ստանալու համար 30,000 ռակովինա, ոնց է, մարսկայ ռակովինա, այդ կենթաններին բռնում են ծովի տակից, 30,000 խեցինից ստանում էին մոտավորապես այդքան ներկ, որ ներկեին 1 կիլոգրամ բուրդը։ Այսօրվա գներով մոտավորապես 28,000 դոլար արժի այդ 1 կիլո ներկելու գույնը, պատկերացրու։ Դե պարզ է, որ միայն հարուստները կարող էին ավելի լավ է մոխրագույնով քայել, գորջա։ Հաստ ու միմյանց կպած հոնքերը բարձր ինտելեկտի նշան էին համարվում, խնդրեմ, քիչ է մնացել, գորը արդեն։ Ես որ սենց անեմ, որ։ Այո, լիակատար կպած է, ես վստահ եմ ինտելեկտի վրա։ Չէ, կասկածում դա, այո։ Գեղեցկուհիները նման տեսք ստանալու համար գորջան դիմում էին խորամանկությունների, մասնավորապես այծի մորթուց արհեստական հոնքեր էին պատրաստում, կպցնում այս հատվածը եւ դառնում այծի մորթուց կամ հարևանու հոնքից, նայած ով ոնց ինչքան հարավություն ունի, այո։ Իսկ մազերը ներկել է սկզբնական շրջանում, թույլատրվում են միայն մարմնավաճառներին։ Շատ վատ նշան էր դա, այո։ Հետո արդեն նորաձևությունն օգնեց փոխել Կլաուդիուս Կայսեր կինը, Մեսալինան, որն արհամարում էր բոլոր պայմանականություններն ու համարձակ
օրեն գրում էր բազմագույն կեղծամներ, ասում էր Մեսալինայի մասին ոչ մի լավ բան չեմ կարող ասել, այնպես չէր, որ տարբերվում էր, հա, մնացածներից, լռեմ, այո, լռեմ, ովքեր կեղծամներ էին դրում, քիչ Կլավդիոսի գլխին ինչ էր բերեց, բացի այդ ամենը միացիները ազատ ու անզուսպ կյանք էին վարում ու տանել չէին կարողանում փիլիսոփաներին ու քրիստոնյաներին, հետաքրքիր կլիներ այդ ամենը մի կացայում տեղավորելուց հետո վերլուծություններ ու հետևություններ անել, բայց կթողնենք այդ գործը մասնագետներին, մենք չենք դատողը, իսկ մենք կծանոթանանք հոգեվերլուծության հիմնադիր Զիգմունդ Ֆրոյդի կյանքի ուշագրավ մանրամասներին։ Օ՜օ, ֆենոմեն էջն է անդրադարձել նրան։ Նախորդ էջից հետո էր Ֆրոյդը ավելի ակտուալ, բայց ոչինչ, լավ։ Զիգմունդ Ֆրոյդ, հին Հռոմից հետո միանգամից։ Մինչ կորոշեք, որ դեպրեսիայով եք տարապում եւ քիչեսնեք ձեր ինքնագնահատականը, նախ համոզվեք, որ հիմարներով չեք շրջապատված։ 19-ից 20-րդ դարերի ամենախորաթափանց հոգին, հանճարեղ հրեան, ով գտավ ճանապարհը դեպի ենթագիտակցություն եւ սովորեցրեց վերծանել մերանգիտակցականում թաքնված ծածկագրերը։ Նա բացահայտեց, որ գրեթե բոլոր հոգեկան խնդիրները գալիս են մանկությունից։ Հոգեվերլուծության հայրը, հոգեբանության պատմության կերտողն ու մեծագույն մասնագետը, խելագար ու իմաստուն Զիգմունդ Ֆրոյդ։ 1856 թվականի մայիսի 6-ին ավստրո-հունգարական Ֆրայբուրգ քաղաքի սինագոգում աղոթում էին հրեա տղամարդիկ։ Ծնվել էր կտորեղեն վաճառող Յակոբ Ֆրոյդի առաջնեկը, ում կնքել էին պապիկի անունով՝ Զիգիզմունդ կամ Զիգմունդ Ֆրոյդ։ Երբ մայրը Ամալիան դեռ հղի էր, նրանք անխագուշակել էին, որ որդուն վիճակված է մեծ մարդ դառնալ։ Այդ ժամանակ Ֆրոյդների ընտանիքի եկամտի միակ աղբյուրը կտորեղենի առևտուրը սկսեց անկում ապրել, եւ ընտանիքը տեղափոխվեց Վիեննա, երբ Զիգմունդը դեռ 3 տարեկան էր։ Զիգմունդը ընտանիքի 8 զավակների մեջ ավակն էր եւ Արտոնյալը, մայրը նրան Ոսկե Զիգի էր անվանում։ Տղան իսկապես արտասովոր ընդունակություններ ուներ, եւ դա գիտակցելով ծնողներն այդքան երեխաների մեջ միայն նրան էին առանձին սենյակ հատկացրել, որպեսզի Զիգին կարողանար հանգիստ պարապել, եւ նա արդարացրեց ծնողների հույսերը, գերազանց ավարտելով դպրոցը։ Ֆրոյդների տան գլուխը մայրն էր, Ամալիան, եւ որքան էլ նա ձևացներ, որ ամուսինն է գլխավորը, բոլոր կարևոր որոշումներն իրականում ինքն էր կայացնում։ Զիգմունդի կապվածությունը մոր հետ շատ մեծ էր եւ ինչ որ առումով ճակատագրական։ Հետագայում միայն Զիգմունդը տեսականորեն բացատրեց, թե ինչպես էր իր հուզական զարգացման վրա ազդել մոր ուժեղ բնավորությունը։ Նա մանկության տարիներին վայելում է մոր անսահման սերը, ամբողջ կյանքում ինձ մեջ պահպանում է հաղթող լինելու զգացումը, հենց այն հավատը, որն իսկապես տանում է դեպի հաջողություն։ Հենց այդ ուժն ու հավատը Ֆրոյդին թևեր էին տալիս ամբողջ կյանքի ընթացքում, բայց մոր տված այդ հզոր ուժի փոխարեն նա բոլորովին այլ բան էր ստանում հորից։ 12 տարեկանում նրբանկած Զիգմունդը խորապես հիասթափվում է հորից եւ կորցնում հավատը հայրական ուժի եւ հեղինակության հանդեպ։ Փողոցում միանցանոց նրա հորը հրում է ու ցեխի մեջ գցում մորթեն նոր գլխարկը, ասելով. «Հրեա, մի կողմ քաշվիր մայթից»։ Տղան զայրացած հարցնում է. «Իսկ դու ինչ արեցիր, հայրիկ»։ Հայրը հանգիստ պատասխանում է. «Ես հեռացա մայթից եւ գետնից վերցրի գլխարկս»։ Հոր խղճալի հեզությունն ու թուլությունը խորապես թևաթափարեցին Ֆրոյդին, եւ նա այդուհետ ստիպված էր ընտանիքի բոլոր սպասելիքներն արդարացնել ինքնուրույն, թիկունքում չունենալով հայրական ամուր հենարան։ 4 տասնամյակ պահանջվեց, մինչեւ որ Ֆրոյդը կարողացավ հաղթահարել այդ հիասթափությունն ու փոխարինել կորցրած հայրական իդեալը սեփական ուժերի հանդեպ հավատով։ Դպրոցը գերազանց ավարտելով Ֆրոյդն ընդունվեց Վիեննայի համալսարան։ Թե ինչու նա ընտրեց հենց բժշկությունը դժվար է ասել, որովհետև նա այդպես էլ չդարձավ բժիշկ։ Նրա հիմնական առավելությունը համառությունն ու աշխատասիրությունն էր մարդկային էությունը ճանաչելու հարցում, եւ նա իր կյանքի ամենամեծ ձեռքբերումը համարում էր այն, որ ի վերջո կարողացել էր գտնել հենց այն ուղին, որը բնազդորեն փնտրել էր։ 1881 թվականին Ֆրոյդը ստացավ իր բժշկական դիպլոմն ու սկսեց աշխատել 19-րդ դարի առաջադեմ ֆիզիոլոգներից մեկի Էրնեստ Բրյուկեի ինստիտուտում, բայց շուտով հասկացավ, որ միայն ակադեմիական կարիերայով ապրուստ վաստակել չի կարող, եւ սկսեց սեփական պրակտիկան որպես նյարդաբան։ 29 տարեկանում Զիգմունդ Ֆրոյդը խոստումնալից ապագա ունեցող բժիշկ նյարդաբան էր, չնայած իրեն այդ միտքն այնքան էլ չէր ոգևորում, հոգու խորքում նա դեռ այլ բան էր փնտրում։ Միակ մարդն, ում հետ պիտի համեմատեք ձեզ, դուք եք անցյալում, եւ միակ մարդն, ումից ավելի լավը պիտի լինեք, դուք եք ներկայում։ Մինչև 30 տարեկանը Ֆրոյդի կյանքում ոչ մի կին չկար եւ չէր եղել։ Նա վախենում էր կանանցից, եւ դրա համար նրան հաճախ ծաղրում էին։ Դա իհարկե ճնշում էր նրան,
22 տարեկանում Զիգմունդը երկար մորուք աճեցրեց, մորուքի հետ աճեց նաև ինքնավստահությունը։ Եվ այն համոզմունքը, որ առանց կնոջ էլ ինքը շատ հանգիստ կարող է ապրել ամբողջ կյանքը, գլխիվայր փոխվեց 1883 թվականի մայիսի 7-ին։ Մենք պատահական չենք ընտրում մարդկանց, մենք հանդիպում ենք միայն նրանց, ովքեր արդեն գոյություն ունեն մեր ենթագիտակության մեջ։ Զիգմունդը իր հերթական հոդվածը թևատակին սեղմած աշխատանքի էր շտապում, երբ նրա կողքով անցնող կառքը պատահաբար ցեխակոլոլ արեց նրան։ Հոդվածն իհարկե շարքից դուրս եկավ, բայց փոխարենը հենց այդ պահից դասավորվեց անձնական կյանքը։ Կառքի պատոհանից նրան նայեցին մի զույգ թովիչ կանացի աչքեր, լցված այնքան մեծ հուսահատությամբ, որ Ֆրոյդը միանգամից անեացավ։ Զգացողությունն անծանոթ էր Ֆրոյդին, և նա զարմանալիորեն չէր կարողանում գիտական բացատրություն տալ դրան։ Որոշ ժամանակ տանջվելուց հետո Ֆրոյդը վստահ եզրակացրեց. «Սա սեր է»։ 1886 թվականին Զիգմունդ Ֆրոյդն ու Մարթա Բերնեյսը ամուսնացան։ Ֆրոյդն ամուսնացավ մի կնոջ հետ և պարզվեց, որ ունի երկու միանման կին։ Մարթա Բերնեյսը երկվորյակ քույրուն էր։ Սկզբում այս փաստը շշմեցրել էր Ֆրոյդին, բայց հետագայում նա չէր կարող չոք տվել առիթից։ Կնոջ հերթական խանդի նոպաներից մեկի ժամանակ 40-ամյա Ֆրոյդը երթվեց, որ այլևս չի հանդիպի նրա քրոջ հետ, իսկ իր ընկերոջն ուղված նամակում գրեց, որ վերջնականապես հրաժարվում է սեռական կյանքից, բայց այդ ժամանակ նա արդեն 5 երեխա ուներ։ Նյարդաբանության ոլորտում որոշ ժամանակ աշխատելով ու տասնյակ գրքեր ու հոդվածներ հրատարակելու հետ միասին Ֆրոյդը սահուն մուտք գործեց հոգեբանության ոլորտ։ Նրան հատկապես հետաքրքիր էին հիպնոսի և հիստերիայի երևույթները։ Նա առաջ էր քաշում իր սեփական վարկածները, որոնք նոր էին ու անընդունելի ոլորտի ուրիշ մասնագետների համար։ Ի վերջո նրա մոտեցումներն այնքան են հոգնեցնում, որ նրան հեռացնում են ուղեղի հետազոտության լաբորատորիայից, բայց Ֆրոյդն իրականում ավելի մեծ ասելիք ուներ այդ ոլորտում, քան թվում էր շատերին։ Երկար ուսումնասիրությունների արդյունքում 1895 թվականին Ֆրոյդը մի կողմ դրեց հիպնոսի տեխնիկան և բացահայտեց ազատ ասոցիացիայի մեթոդը։ Ֆրոյդն առաջարկում էր իր հաճախորդներին մի պահ թողնել սեփական մտքերի գիտակցական կառավարումը և արտահայտել մտքին եկածը։ Այս կերպ ազատ թողնելով մտքի բնականոն ընթացքը հաճախորդը հասնում էր սեփական ենթագիտակցության խորքերը։ Հենց այս պրոցեսը Ֆրոյդն անվանեց հոգեվերլուծություն կամ ֆսիխոանալիզ, այդ տերմինն առաջին անգամ օգտագործելով 1896 թվականին։ Դժբախտաբար ճնշված հույզերը չեն մեռնում, դրանց տիպողաբար լրացնում են և դրանք շարունակում են ազդել մարդու վրա ներսից։ Ֆրոյդը ժամանակի ընթացքում սկսեց յուրացնել բոլոր խորհրդանիշները և դրանց միջոցով վերծանել հաճախորդի խորը թաքնված ապրումները։ Այդ երևույթը նա անվանեց մեկնաբանման արվեստ, բայց այս արվեստն ավելի հասկանալի դարձավ միայն այն ժամանակ, երբ Ֆրոյդը սկսեց վերլուծել երազները։ Երազատեսությունը կախարդական ճանապարհ է դեպի անգիտակցականը։ 1900 թվականին Ֆրոյդը հրատարակեց իր ամենակարևոր գրքերից մեկը՝ «Երազների մեկնաբանումը», որը համարվում է հոգեբանության մեջ ամենամեծ ներդրումը։ Հերթական ուսումնասիրություններից հետո 1905 թվականին հրատարակվեց Ֆրոյդի «Երեք ակնարկ սեռական զարգացման տեսությունից» գիրքը։ Ֆրոյդը խորապես համոզված էր, որ մարդու կյանքի շարժիչ ուժը սեռականությունն է, սկսած աշխարհ գալու պահից մինչև մահը, և հասուն տարիքում բոլոր նյարդային խնդիրները կրկին կապված են սեռական հասունացման շեղումների հետ։ Հենց այս թեորիան, որը Ֆրոյդն անվանեց լիբիդոյի տեսություն, քննադատության ալիք բարձրացրեց գիտնականի դեմ։ Նրա ցնցող թեզիսը Էդիպյան բարդույթի մասին ոչ մի կերպ չէր ընդունվում։ Այս շրջանում Ֆրոյդի միակ գաղափարակիցը Կարլ Յունգն էր, բայց 1912 թվականին նրանց ճանապարհներն էլ բաժանվեցին, երբեմնի համախոհ ընկերները դարձան ընդդիմախոսներ։ Ոչ ոք չէր ընդունում Ֆրոյդի գաղափարները, բայց նա ժամանակ չուներ արձագանքներին ուշադրություն դարձնելու։ Նա շարունակում էր հանգիստ աշխատել, մինչև որ նրան չանհանգստացրին նացիստները։ Երբ հրեաներին ոչնչացնող նացիստական ալիքը հասավ Ավստրիա, Ֆրոյդը չհեռացավ երկրից։ Ֆրոյդի գաղափարները վտանգավոր համարելով ֆաշիստները հրապարակավ այրեցին նրա գրքերը։ Ինչպիսի առաջընթաց ենք ապրել։ Միջնադարում նրանք ինձ կայրեին, հիմա բավարարվում են միայն գրքերս այրելով։ Բայց իրականում միայն գրքերն այրելով նացիստները չբավարարվեցին։ Հենց այդ ժամանակ Ֆրոյդին պաշտպան կանգնեց գրեթե ամբողջ աշխարհը՝ Իսպանիայի արքայից մինչև Դանիայի թագուհի, ԱՄՆ նախագահ Ֆրանկլին Ռուզվելտից մինչև Նապոլեոնի թոռնուհի Մարիա Բոնապարտ։ Իսկ Բենիտո Մուսոլինին անձամբ դիմեց Ադոլֆ Հիտլերին Ֆրոյդի կյանքը խնայելու և նրան երկրից հեռանալու հնարավորություն տալու խնդրանքով։
Առաջար եղավ նաև բժշկի համար փրկագին վճարելու։ Ֆրոյդի երբեմնի աշակերտուհի Մարիա Բոնապարտը Նապոլեոնի թոռնուհին իր սիրելի ուսուցչի համար տվեց իր ամբողջ կարողությունը։ Ես ուսուցչիս համար ցանկացած գին կվճարեմ, եւ փառք Աստծո, իմ ազգանունը դուք վերցնել չեք կարող։ Այդպես Ֆրոյդը տեղափոխվեց Անգլիա, որտեղ ապրեց ու աշխատեց մինչև իր կյանքի վերջը։ Զիգմունդ Ֆրոյդը կյանքը չէր պատկերացնում առանց գիտության եւ առանց ծխախոտի, սիգարի ու կոկայինի։ Այս սպիտակ փոշին նա համարում էր դեղամիջոց տարբեր հիվանդությունների դեմ, տարբեր տեսակի նևրոզներից մինչև աղիքային հիվանդություններ, բայց այս վարկածը երևի միակն էր Ֆրոյդի գաղափարներից, որ չարդարացրեց իրեն։ Հենց սիգարներն ու սպիտակ փոշին փոխհատուցեցին Ֆրոյդի սերը կոկորդի քաղցկեղով։ Կյանքում ոչինչ այնքան թանկ չի նստում, որքան հիվանդությունն ու հիմարությունը։ 1939 թվականի սեպտեմբերի 23-ին Ֆրոյդը մահացավ Լոնդոնի իր տանը, սարսափելի հիվանդության հետ երկար պայքարելուց հետո։ Մենք աշխարհ են գալիս միայնակ եւ միայնակ էլ հեռանում ենք այստեղից։ Աշխարհը փոխած ամենամեծ հրեաներից մեկը, նա աշխարհ եկավ մեծ առաքելությամբ։ Մայրական սերն ու հավատը նրան օգնեցին գտնել կյանքի ճիշտ ճանապարհը եւ անմահանալ իր գաղափարներով։ Այսօր Ֆրոյդին համարում են հոգեբանության եւ հոգեվերլուծության հայրը, երազների մեկնաբանման հիմնադիրը։ Նա ճանաչեց ու բացահայտեց մարդկային հոգու ամենախոր ու մութ անկյունները եւ հիմնավոր պատասխաններ գտավ անպատասխան հարցերին։ Մարդկային հոգու գաղտնիքը թաքնված է նրա մանկության հոգեկան դրամաներում։ Փորփրեք եւ հասեք այդ դրամաներին եւ դուք կբուժվեք։ Սոնա Ղուկասյան, Սնեժան Աչալյան, Առավոտը Շանթում։ Զիգմունդ Ֆրոյդը իրենց հետո թողել է 24 հատոր գիտական աշխատանքներ։ Արժե ապրել, որպեսզի այդպիսի հարստություն նաև փոխանցել։ Շնորհակալ ենք քեզ, Զիգմունդ Ֆրոյդ, իսկ մեր եթերում գովաստ։ Երկչախումբը մեկ ընդհանուր օրգանիզմ է կոչվում, ոչ միայն այն պատճառով, որ տասնյակ մարդիկ ներկայացնում են մեկ ստեղծագործություն, այլև բոլորի մոտ սրտի զարկերակների հաճախականությունը հավասարվում է։ Կա կարծիք, թե որքան մարդը կրթված է, այնքան ավելի քիչ է նրա մոտ սրտի հիվանդություն ձեռք բերելու հավանականությունը։ Վստահ եմ, որ գորը չի հիվանդանում սրտի հետ կապված որևէ խնդրով։ Չնայած դրան, սրտի հիվանդությունները մնում են մարդու առողջության գլխավոր սպառնալիքը։ Առողջ սիրտ ունենալու ու հիվանդությունները ժամանակին հայտնաբերելու գաղտնիք նիկներ մենք այսօր կբացահայտենք մեր սիրելի հյուրերի հետ՝ իմ աբժշկական կենտրոնի սրտաբաններ Դիանա Արզումանովան եւ Մերի Հովսեփյանն են մեր հյուրերը։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում ենք եւ գիտենք, որ հենց սկզբից եկել եք անակնկալներով, հետաքրքիր է ինչ ակցիաներ է առաջարկում այս անգամ իմ աբժշկական կենտրոնը։ Այո, իմ աբժշկական կենտրոնում շարունակվում են գործել ակցիաները այս շաբաթվա ընթացքում՝ անոթների դուպլեքս հետազոտությունը կարժենա 5000 դրամ եւ հոդերի սոնոգրաֆիան 4000 դրամ։ Ինչպես նաեւ ունենք անվճար ակցիաներ, որոնք եւս շարունակվում են ֆունկցիոնալ դիագնոստիկայի միջոցով, ողնաշարի եւ ճիճվակրության հետազոտությունը կկատարվի անվճար, առանց տարիքային սահմանափակման։ Ինչքան կուրախանար Զիգմունդ Ֆրոյդը այս ամենի փոխարեն։ Եվ ոչ միայն, կարծում եմ հրաշալի փաստեր են բոլորի համար, այնպես որ պետք է ընդամենը հերթագրվել, զանգահարել, այցելել իմ աբժշկական կենտրոն, բայց խոսենք ամենագլխավոր խնդրից՝ սրտի հետ կապված խնդիրներից, որն է սրտի գլխավոր թշնամին այսօր։ Գաղտնիք չէ, որ տարվա ցուրտ եղանակին սրվում են բոլոր քրոնիկ հիվանդությունները եւ բացառություն չէ նաեւ սիրտանոթային հիվանդությունները։ Ըստ վիճակագրական տվյալների հիմնական հոսպիտալացումները եւ մահվան դեպքերը գրանցվում են հունվար-փետրվար ամիսներին, դա պարզ բացատրություն ունի։ Նախ հետոնական շրջանում են կապված խոլեստերինով հարուստ սննդի չարաշահման հետ, ալկոհոլի չարաշահման հետ, դրանք լրացուցիչ ստրես են հանդիսանում օրգանիզմի համար, եւ մյուս պատճառը դա ջերմաստիճանի տատանումներն են։ Մարդը ենթարկվում է սառոթի, ստաքոթի ազդեցությանը եւ օրգանիզմը պատասխան ռեակցիա է տալիս անոթների սպազմի ձևով։ Անոթների սպազմը բերում է զարկերակային ճնշման տատանումների, որը խորացնում է հիմնական քրոնիկ սրտային հիվանդությունները։ Մահվան հիմնական պատճառը սիրտանոթային հիվանդություններից այս շրջանում առաջին հերթին սրտամկանի սուր ինֆակտն է, երկրորդ տեղում սրտի ռիթմի սուր խանգարումներն են։ Բայց կարևորը այս դեպքում այն է, որ երկու պատճառներն էլ կարելի է կանխարգելել ժամանակին վտանգները գնահատելու դեպքում։ Դա ինչպես։ Սա վատ է, բայց կարող ենք կանխարգելել։ Այո, ինչպես։
Da, hașvi arnelov, nahima bășcacan, kentronu, haita, mehertacan, acțian, arachica mekșapat, fantazcum, sartili arge, heta zotuciun, vorim meci mult mai sarti, eho sarta gruciun, e electra sarta gruciun, ca catarvi in caza dramov, nahapes granțfeliu depcum, granțfeliu hamar petkezangarel, hisun, utsun, hisun, herahosa hamarov, ca mai celel maștoci, iar sunt mai casa. Ai gangatnere vorung ușadruciun petke partadir hravirvi, vorung depcum partadir petke heta zotuciun. Dimel Brișchi, Nahda Tarabunui Tsavel în Cărscavandaghi Șorgeanu. Seh Moh Airoh Cenșo Bunuiti Tsavel, vor în caruh în ceară gaitel de pizah, țăr, țănot, tiag. Cocortum Hehtoți zgațoluțiune și ad bănăroș, ad ca pe Surt Ihanakin, bănăroșe Aitivanen, e prin actur se îngali Saru Otin, e Ait Saru Otin Paimanerium, Aracean me Cocortum Hehtoți zgațum și ad bănăroșe Sărtai Ivanduțiunerii. Մյուս գանգատները, որոնք խոսում են սիրտանոթային հիվանդությունների մասին, դա հևոցն է։ Հևոցը հանգիստ ժամանակ, ֆիզիկական լարվածության ժամանակ, երբեմն հիվանդները հևոց են ունենում խոսելիս և կուլ են տալիս բարի վերջավորություն, դա ևս սիրտանոթային համակարգի հետ կապ կարող է ունենալ։ Բայց հետա կե բարձր տարիքում գրեթե բոլորի մոտ այդ գանգատը կահա, որ հևում են, հևոցով են, կարելի ասել բոլորը ունեն այդ խնդիրը, թե բոլորը չէ, բայց ի՞նչ է ունենալ։ Շունչը կտրվում է, հևում ես կամ չես կարողան վերջին այդ բարի տարը գնացիք։ Այսինքն որպես կանոն առողջ մարդը հևոց չպետք է ունենալ եւ հևոցը հիմնական պատճառը կապված է կամ թոքային հիվանդությունների հետ կամ սիրտանոթային հիվանդությունների հետ։ Ամեն դեպքում եթե հևոց ունեք, զանգարեք 50 80 50 եւ գնացեք ես ստուգեք ձեր սիրտը։ Լավ, եւս մեկ, այսպես ասած, սիրողական հարց։ Այս շատ շատերը դժգոհում են ճնշումից, ասում են ճնշումս բարձր է։ Դա կարող է պայմանավորված լինել սրտի հետ։ Կամ ցածր է։ Կամ վկայել, որ սիրտը վատ է աշխատում, թե ճնշումն ու դա այդքան էլ։ Չէ, ճնշումը նախ ճնշումը ինքն իր հերթին ազդում է սրտի վրա եւ առաջացնում է մի շարք հիվանդություններ։ Եթե կա միջև այդ ինչ-որ քրոնիկ հիվանդություն սրտային, բարձր զարկերակային ճնշումը խորացնում է այդ հիվանդությունը։ Եթե մարդը առողջ է, ապա ինքն իրենով բարձր ճնշումը ժամանակի ընթացքում առաջացնում է այդ խնդիրները, վերում է սրտամկանի ինֆարկտի, աթերոսկլերոզի զարգացման, գլխուղեղի կաթվածի զարգացման, բարձր ճնշումը ցանկացած դեպքում ինչ պատճառ էլ որ ունի, ինքը առաջնային է, թե երկրորդային բուժման կարիք պարտադիր ունի։ Իսկ ինչ անել, լավ, առողջ սնունդ, սպորտ, ես իմ զբոսանքներ, լավ կինո, գիրք, սեր, ինչ։ Մենք ունենք ռիսկի գործոններ, որոնք կարելի է բաժանել երկու խմբի՝ փոփոխվող եւ անփոփոխ։ Փոփոխվող ռիսկի անփոփոխներից խոսենք, նախ անփոփոխ ռիսկի գործոնների մեջ են դա տարիքը, ինչքան տարիքը բարձր է, այնքան բարձրանում է սիրտանոթային հիվանդությունների ռիսկը, սերը տղամարդկանց մոտ ավելի շատ է եւ ժառանգականություն։ Դրանք ոչ մի կերպ մենք ազդել դրանց վրա չեն կարող։ Բայց կան ռիսկի գործոնները, որոնք սերը ազդում են ես վերջերս։ Բայց կան ռիսկի գործոններ, որոնց վրա մենք կարող ենք ազդեցություն ունենալ։ Դե ինչպես ասացիք, ապրելակերպը եւ մի մեծ ռիսկի գործոն կա, շատ կարեւոր, որի մասին կուզեի խոսել, դա բարձր խոլեստերինի քանակն է։ 30 տարեկանից բարձր անձանց մոտ մեր տարածաշրջանում ըստ տարբեր տվյալների խոլեստերինի բարձր մակարդակը հանդիպում է մոտ 50%-ի մոտ։ Ընդ որում 75%-ը, 75-ից 80%-ը մոտավորապես չգիտեն իրենց վիճակի մասին կամ էլ լիարժեք բուժում չեն ստանում։ Այնինչ խոլեստերինը կապում են փաստորեն։ Խոլեստերինը որևիցե գանգատ երբեք չի տալիս։ Հիվանդը որևիցե կերպ չի կարող իմանալ, որ ունի բարձր խոլեստերին, եւ արտահայտվում են այն ժամանակ, երբ որ արդեն իր գործը ոնց որ արել է եւ առաջացրել անոթներում տրոմբերիզացում է, նեղացումներ, աթերոսկլերոտիկ վանիկներ, եւ արտահայտվում է այն ժամանակ, երբ որ նեղացումը կրիտիկ է կամ արդեն անոթը փակվել է։ Խոլեստերինը բարձանում է անկանոն ինչից, սնունդից։ Այստեղ սնունդի որակից։ Այ տեսեք, տարածված կարծիք կա, որ հիվանդները գալիս են դիմում են մեզ, բարձր խոլեստերինի թիվ են ստանում եւ զարմանում են։ Ասում են, դե առողջ ապրում եմ, սնունդս դիետիկ է։ Այստեղ կարևորը է առանձնացնել, որ խոլեստերինը լինում է երկու տեսակի՝ էնդոգեն եւ էկզոգեն։ Էկզոգենը դա հենց այդ սնունդով ստացվող խոլեստերինն է։ Так։ Իսկ էնդոգենը մեր օրգանիզմում սինթեզվում է խոլեստերին։ Ինքը հիմնական բազային ունենք խոլեստերինի, որը մակարդակ, այո։ Պայմանավորված է բարձր էնդոգեն խոլեստերին, բարձր մակարդակը եւ ժառանգականությամբ, ընդ որում այդ դեպքում ավելի ծանր ընթացք ունի, եւ նաեւ որոշակի երկրորդային խնդիրներով, որոնք բերում են խոլեստերինի բարձրացման։ Խոլեստերինի բարձրացումը կարող է դիտվել երկու դեպքում, ամենատարածված պատճառներն եմ ասում, դա լյարդի հիվանդություններն են, քանի որ լյարդում է սինթեզվում խոլեստերինը եւ լյարդը ստուգելու համար կա պարզ հետազոտություն։ Արյան մեջ հանձնում ենք լյարդային ферմենտները եւ կատարում ենք լյարդի սոնոգրաֆիկ հետազոտություն լյարդի վիճակը գնահատելու համար եւ կապելու բարձր խոլեստերինի հետ։ Ընդ որում ի
հիմա բժշկական կենտրոնը այդ կապակցությամբ եւս հանդես է գալիս ակցիայով եւ որովայնի ընդհանուր բոլոր օրգանների սոնոգրաֆիկ հետազոտությունը կկատարվի մեկ շաբաթվա ընթացքում 3000 դրամով։ Այսօրվանից սկսած միանալի հնարավորություն բազմացնում։ Ինչքան ներքին օրգան ունեք անվճար կարող եք հետազոտել, անվճար։ Հա, 3000 դրամը գրեթե անվճար է, կարծում եմ սա շատ լավ հնարավորություն է, որ յուրաքանչյուր հաջորդ հիվանդությունների խումբը, որ նույնպես բերում է խոլեստերին բարձրակարգը, վանաձև գեղձի խնդիրներն են։ Մեր տարածաշրջանում շատ լուրջ խնդիր է, դե վանաձև գեղձը մասնակցում է բազմաթիվ նյութափոխանակային փոխանակություններին, այդու նաև կարգավորում է խոլեստերինի փոխանակությունը, եւ դրա թեր ֆունկցիան բերում է խոլեստերինի բարձրացման։ Եթե բուժենք հիմնական հիվանդությունը, կարող ենք նաև իջեցնել խոլեստերին առանց հատուկ հակախոլեստերինային բուժումների։ Եվ հիմա բժշկական կենտրոնում շարունակական ակցիա է նաև վանաձև գեղձի հետազոտությունը, սոնոգրաֆիկ հետազոտությունը կատարվում է անվճար։ Բացարձակ անվճար։ Լավ, խոսեցինք նաև առողջապահների խնդիրների մասին, մի փոքր ավելի բաց ենք, հա, ինչ է առաջանում հատկապես ձմռանը այս պահին։ Պետք է առողջապահները բացել, բայց բաց ենք այս խնդիրը։ Նշեմ, որ ոտքերի այտուցը կարող է կապված լինել անոթային խնդիրների հետ, հոդային խնդիրների հետ, ինչպես նաև շատ հաճախ վահանաձև գեղձի ախտահարման հետ եւս կարող ենք ունենալ ոտքերի այտուց։ Խոսենք մի փոքր անոթային խնդիրների հետ, քանի որ ցավոք մեր Հայաստանում վարիկոս հիվանդությունը մեծ տարածում ունի։ Ինչ է իրենից ներկայացնում։ Վարիկոս հիվանդությունը դա երակների լայնացումն է աստիճանաբար, որը բերում է իր հերթին հետագայում բարդությունների զարգացմանը, որոնց թվին են պատկանում տրոմբոզները, տրոմբոֆլեբիտները։ Նորմայում մենք ունենք արյան հոսք, երբ որ մեր երակներում կամ փականներ, նրանք փակվում են եւ արյունը պետք է հոսի վերև։ Այն դեպքում, երբ մենք ունենում ենք ինչ-ինչ խնդիրներ, փականները սկսում են անբավարար աշխատել եւ արյունը մեզ մոտ հոսում է ներքև, այսինքն դեպի ստորին վերջույթներ։ Այդուց է մեզ մոտ առաջանում սկզբնական շրջանում, իսկ հետո արդեն վարիկոս երակներ, նույնիսկ որ մենք նույնիսկ աչքով կարող ենք տեսնել այդ երակները շատ հաճախ։ Եվ իհարկե նրանք է բերում են տրոմբոզների, տրոմբոֆլեբիտների զարգացմանը։ Սկզբնական շրջանում մենք կարող ենք ոչինչ չզգալ, ունենալ հոգնածություն ոտքերում, ցավ որոշակիորեն։ Այդուց այդ ամենին պետք է ուշադրություն դարձնել, դիմել բժշկի, քանի որ այդ շրջանում կարելի է ինչ որ մի բան անել, հա, հետագայում վարիկոս հիվանդությանը այո, կանխելու։ Ինչից կարող է առաջանալ վարիկոս հիվանդությունը, ժառանգական նախատրամադրվածությունը, երբ որ ծնողների մոտ առկա է եղել այս խնդիրը, անպայման տվյալ անձը պետք է անցնի հետազոտություն, դուպլեքս հետազոտություն, մի փոքր ուշ ես կբացատրեմ, դա ինչ է նշանակում։ Նաև շաքարային դիաբետ, աթերոսկլերոզ, այս ամեն ինչը նպաստում են, որպեսզի մեզ մոտ առաջանան խնդիրներ անոթների հետ։ Եվ իհարկե մեզ մոտ կա լավ միջոց, հա, դուպլեքս հետազոտություն է կոչվում, ամբողջ աշխարհում մեծ տարածում ունի, հիմա բժշկական կենտրոն նույնպես արկա է այս հետազոտությունը։ Իրենից ներկայացում է սոնոգրաֆիկ հետազոտություն, բացարձակ անվնաս են, նույնիսկ հղի կանայք կարող են շատ հանգիստ անցնել այս հետազոտությունը։ Լայն տարածում ունի, չէ՞։ Այո, իհարկե, քանի որ քաշի ավելացումը, այդ փոփոխությունները օրգան համակարգերի, ամեն ինչը ազդում է մեր անոթային համակարգի վրա։ Բացահայտության ժամանակ կարելի է դուպլեքս հետազոտություն։ Այո, ուլտրաձենային հետազոտությունը բացարձակ անվնաս է եւ հղի կանայք նույնպես կարող են անցնել։ Անկամ օգտակար է։ Իսկ բուժումը կարելի է իրականացնել, երբ ՀՀՍՏ-ը պետք է։ Բուժումը նայած ինչ աստիճանն է, դեղորայքայինը ցանկալի է ոչ, սակայն կան հատուկ, որոնք կարող են օգտագործել հղի կանայք եւս։ Եվ իհարկե դուպլեքս հետազոտությունից հետո հիմա բժշկական կենտրոնում արկային նեղ մասնագետները, որոնց մոտ անցնում է տվյալ անձը կոնսուլտացիան, որ առաջնակի կոնսուլտացիան նույնպես անվճար է հիմա բժշկական կենտրոնում, մասնագետը նրան տալիս է ուղղություն, թե ինչ պետք է անի, հա, բուժումը, հետագա այցելությունները, որից հետո արդեն լիարժեք է դառնում ամբողջ այս հետազոտությունները։ Շատ լավ, կարծեմ հիանալի հնարավորություն եւս մեկ անգամ կանխարգելելու, նախորոք ստուգելու, շատ կարեւոր է, որ գնաք, հետազոտվեք, այցելեք, հատկապես այն կանայք, ովքեր ամբողջ օրը ոտքի վրա են, առաջանում են այտուցներ եւ այլն եւ այլն։ Հաջորդ հարցս կուզենայի կրկին ճնշման հետ տալ, այ շատ կարողա դու խնդիր ունես, անի։ Ոնց որ Չէ, ուղղակի հետաքրքիր է, ավելի շատ ճնշումը ժառանգական նախատրամադրվածություն ունի եւ կան նորմաներ, հա, որ մեկ ասում է իմ նորման 90-60 է, մյուսը ասում է, չէ, իմը քիչ 100 է։
Կա այդպիսի նորմա, որ ամեն մարդ պետք է ունենա առանձին նորման, թե? Այո, իհարկե, ամեն մարդ ունի իր նորման, բայց բուժումը սկսում ենք սովորաբար բժշկության մեջ, երբ որ ճնշում բարձրանում է 140 և բարձր։ Այդ թվերից սկսած արդեն պահանջում է հետազոտություն և բուժում։ Սովորաբար 130-135 ճնշմանը այդքան ուշադրություն չենք դարձնում, խորը հետազոտություններ չի կատարվում։ Ճնշման հետ համատեղ այդքան խոսեցինք բարձր խոլեստերինի մակարդակի մասին, եթե այդ երկուսը զուգորդվում են, այսինքն և կա բարձր ճնշում մարդու մոտ, և կա բարձր խոլեստերինի մակարդակ, իրար հետ դրանք շատ մեծ ազդեցություն ունենում խոլեստերինի անոթի պատի վրա։ Այսինքն, այնքան խոլեստերինը միայնակ իր գործը չի անի, որքան եթե դրան միանա բարձր զարգերակային ճնշումը։ Եվ ասեցինք տարածվածության մասին խոլեստերինի, դա էլ հաշվի առնելով իմա բժշկական կենտրոնում խոլեստերինի հետ ևս կապված ունենք ակցիա, այս շաբաթ խոլեստերինի ընդհանուր խոլեստերինի որոշումը արյան մեջ կկատարվի 1000 դրամով, դա նպատակային է, որ յուրաքանչյուրը կարողանա գնահատել իր մոտ առկա ռիսկերը եւ ժամանակին։ Այո, ընդհանուր խոլեստերին պետք է գիտեք ինչ անել, պետք է նենց անել, որ հատուկ մարդիկ փողոցներում մոտենան, կես խոլեստերինը ինչքան է։ Գիտես, չգիտես։ Չէ, եթե չգիտես, դու գնաս 1000 դրամ։ Այո։ Գոր, անկեղծ ասած, ինձ թվում է այսօր դու պետք է արդեն իմանաս քո խոլեստերինի մակարդակը, օրինակ դու ես անգամ իմ ճնշումը չգիտեմ ինչ։ Տեսնում ես, խնդրում եմ հաղորդումից հետո։ Բայց դեմքիս արտահայտություն ծերվում է, որ թե բարձր է ճնշումը, թե խոլեստերինը։ Ինձ թվում է խոլեստերինը, այո, պետք է ստուգեմ։ Եվ ուղղից մեջ նաև ազոտն է շատացե։ Սիրելի Արստայ, թող եղածը, բան չի, 1000 դրամ ընդամենը։ Գնում ես հիմա բժշկական կենտրոն, զանգարում ես նախորդ 50-50, հերթագրվում ես եւ շտկվում ես։ Հասկացա։ Լավ, էլ ինչ խնդիրներ են առաջանում ձմռանը եւ այս օրերին, եւ մի բան է ուզում ասել։ Մարդիկ ընկնում են սղում։ Սովորաբար սրտի խնդիրներով բողոքում էին նախկինում 40-ից անց, հա, մեծ ասակներ, բայց այսօր շատ երիտասարդացել են։ Մարդը 30 տարեկանում իմանում ենք ինֆակտ։ Եվ այլն, ինչի հետ է դա պայմանավորված։ Բնականաբար կապված է նախ ապրելակերպի փոփոխության հետ, եւ նստակյաց կյանքը գրեթե սովորական բան է դարձել, ֆիզիկական ակտիվությամբ շատ քիչ են զբաղվում երիտասարդները, եւ նաեւ ինչու՞ չէ, էկոլոգիայի հետ, սննդի որակի փոփոխությունների հետ էլ կապում ենք դա։ Համենայն դեպս այս բոլոր խնդիրները ժամանակին հայտնաբերելու դեպքում կանխարգելել կարելի է, բուժել կարելի է, եւ չպետք է սպասել տարիներ, որ խոլեստերինը իր ազդեցությունը ունենա, նոր արդեն վերջում արտահայտվի եւ փորձենք ինչ-որ մի բան անենք։ Եթե հենց սկզբից իջեցվի, դա հավասարվում է, որ մարդը պրակտիկորեն լրիվ առողջ չէ։ Այո։ Իսկ այսօր շատ են այդ խնդիրներով մարդիկ դիմողները, եւ որքանով են մարդիկ սկսել վստահել բժիշկներին, որովհետեւ մենք սիրում ենք ժողովրդական ձևերով կամ հարևանների օգնությամբ ասել՝ սիրտս ծակում է, ես ինչ դեղը խմի, կանց։ Այո, շատ շատ բարձացել է նաեւ ժողովրդի մեջ այդ գիտելիքների մակարդակը բժշկական առումով, եւ ճիշտ ժամանակին շատ շատերը դիմում են պրոֆիլակտիկ նպատակով եւս դիմում են։ Իսկ այս ցուրտ եղանակին հատկապես կանգատները շատանում են, եւ միջև այդ եթե ճնշում մարդը դեղորայք է ստանում, ճնշումը նորմալ պահում էր, այս եղանակների հետ կապված, օդի ջերմաստիճանի, օդի խոնավության հետ փոփոխությունների հետ կապված, սկսում է տատանվել, նույնիսկ դեղորայքը օգտագործելով ճնշումը սկսում է տատանվել։ Այդ դեպքում պետք է կրկին դիմել ձեր բժշկին և որոշակի դեղորայքային փոփոխություններ կատարվի այս վտանգավոր շրջանը անցնելու համար։ Բացի դեղորայքից կա ճիշտ սննդակարգ, որ կարող ենք պահպանել։ Այո, իհարկե, բարձր խոլեստերինի համար խորհուրդ ենք տալիս քիչ կենդանական ճարպոտ սնունդ օգտագործել, այդ սննդի մեջ մտնում է յուղոտ միսը, յուղոտ կաթնամթերքը, հավի կաշին, հավը եթե օգտագործում ենք, ցանկալի է կաշին չօգտագործել, ձվի դեղնուցը չպետք է գերազանցի շաբաթը 2 հատ, եթե մարդ ունի արդեն խնդիր ատերոսկլերոզ, ավելի խիստ ենք սահմանափակում։ Տատիկները սխալ են։ Ասում են հավի կաշին համով է։ Համով ապես չի կարելի։ Հա, ինչ որ համով է չի կարելի։ Այո։ Բացի սիրտանոթային հիվանդությունից ծրվում են նաև այլ քրոնիկ հիվանդություններ, և դրանք եթե առկա են մարդու մոտ, և սիրտանոթային խնդիր որևից է, և միանում է նաև հոդային խնդիրը, լյարդի խնդիրը, քրոնիկ, անաձև գեղձի խնդիրը, ինչ որ քրոնիկ, դա նաևս նպաստում է ավելի արտահայտվածությանը սրտի հիվանդության։ Դե ինչ էլի հարստատողներ, մեզ մնում է միայն եւս մեկ անգամ ասել, որ պետք չէ դանակը ոսկորին հասնի, որ ամեն ինչ լավ կլինի, եթե ժամանակին դիմեք իմ բժշկական կետով։ Եվ եթե նույնիսկ որևէ խնդիր չունեք, պրոֆիլակտիկ թե հետազոտությունը շատ լավ է այս դեպքում, որպեսզի կանխարգելեք, իմանաք ձեր ճնշումն ինչքան է, խոլեստերինն ինչքան է, ընդամենը 1000 դրամով նշեցին մեր այսօրվա բժիշկները, մենք տեսնում ենք հեռախոսի համարը, մեր էկրաններին, հասցեն էկրաններին, գնացեք հերթագրվեք, այցելեք, զանգարեք և
Mi-kich tkhretsi ճիշտ ասած, հասկացա որ ես չեմ կարող իմ բժշկական կենտրոնում աշխատել, միայն գեղեցկուիներ են այնտեղ աշխատում։ Այսպեսի բացահայտում արեց նաև Գորը, բայց կարծում եմ դու շատ լավ պացիենտ կլինես, Գոր ջան։ Այո, այո, որպես պացիենտ կապ չունի, գեշեք թե ոչ։ Իսկ ես հիշեցնեմ ես մեկ անգամ, որ մեր հյուրերն էին իմ բժշկական կենտրոնի սրտաբաններ Դիանա Արզումանովան, շնորհակալ ենք ձեզ զրույցի համար, ինչպես նաև Մերի Հովսեփյանը, շնորհակալություն։ Մեր հեռուստատողին մաղթում ենք առողջություն։ Իսկ եթերում գովաստ։ Առողջ գովաստ, առողջ եթերում։ Բարի լույս, հերթական անգամ ասում ենք բարձր տրամադրությամբ ավելի առողջ, քան մի քանի րոպե առաջ։ Եվ շնորհակալություն այդում մեր հովանավորին, մեր հաղորդման հովանավորն է Իման տանեկան բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, անոթների դուպլեքս հետազոտություն, հոդերի սոնոգրաֆիա, էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, նյարդերի և մկանների ախտարումների որոշում և վիտամին D-ի ախտորոշում արյան մեջ։ Այս ամենն իհարկե զեղչված գներով։ Իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը և 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը անվճար է։ Իմ բժշկական կենտրոն հասցե Մաշտոցի 33/1 հեռախոս 50 80 50։ Իսկ եթերը շարունակվում է օրվա դեղատում սնիր ժողովրդական խորհուրդներով։ Գնացինք դեպի առողջություն լայն և վստակ կայարերով։ Մենք այսօր կփորձենք պարզել սառույցի օգտակար կողմերը։ Պարզվում է այն ունի նաև բուժիչ հատկություն, իսկ որ դեպքերում է բուժիչ կպարզենք իհարկե Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Սառույցը որպես կանոն մենք կիրառում ենք միայն ըմպելիքները զովացնելու նպատակով, սակայն մինչդեռ այն նաև բուժիչ հատկանիշներ ունի։ Եվ նույնիսկ չափից ավելի շատ, բայց այսօր մենք կթվենք ընդհանրապես 3-ը։ Եթե կա գլխացավ, եթե մարդը չի ուզում դեղորայք օգտագործի, կամ եթե նոր է սկսվում գլխացավը, ինչ խոսք, յուրաքանչյուր ցավ կարելի է դիմանալ, բայց գլխացավին դիմանալը դա ահավոր է։ Դրա համար կամ պետք է անպայման պարզել, թե ինչն է պատճառը գլխացավի, և եթե ուզում ես առանց դեղորայք ընդունելու, երբ պատճառը չգիտենք ինչու է գլխացավ առաջացել, ապա կարելի է օգտագործել սառույց, ընդ որում սառույցը պետք է վերցնել հենց այսպես, փաթաթել որևէ բարակ շորի կտորյով կամ թանձիվով, դնում ենք ծնոտի շրջանում, այսինքն այս հատվածում, և ընդամենը 20 վայրկյան հետո վերցնում, և եթե գլխացավը չի թեթևացել, այդ ժամանակը զգացվի մի քիչ գունատություն, այդ նշանակում է, որ պետք է հանել սառույցը, և դրանից հետո պետք է դնել տաք ջուր։ Տաք ջուրը կարելի է դնել իհարկե ինչպես կամ շորն ենք տաք թրջում դնում, կամ շիշը լցնում ենք տաք ջրով, պոլիեթիլենային, և դնում ենք, և 3 անգամ կրկնելուց հետո 1 րոպե տաք այդ շիշը, և երկրորդը տաք թրջոցը, և երկրորդը սառույցը ընդամենը 20 վայրկյան։ 3 անգամ կրկնելուց հետո ընդհանրապես վերանում է։ Եվ հրաշալի միջոց է սառույցը, երբ եթե մենք հարվածում ենք մարմնի որևիցե մասը, ինչ է առաջանում, արյունազեղում, և այդ արյունազեղումից առաջանում է հետո կապտուկ, որը 4-5 օր կարող է ձգձգվել, և եթե նույնիսկ ավելին, և եթե այնպիսի տեղ է, որ նույնիսկ գեղեցիկ չի, չենք ուզում երևա, ապա այդ դեպքում անպայման, եթե դա արդեն մարմնի դեմքի շրջանում է, ապա կարելի է դնել արագ սառույց, և արյունազեղումը, և արյունաշնչարնառությունը լավացնելուց հետո այդ դուրս եկած արյունազեղված արյունը արագ ցվրվում է, և կապտուկը ավելի արագ է անցնում, և 3-րդ հրաշալի միջոցը, որ բոլորին կարելի ասել անհրաժեշտ է, դա եթե ամռան ամիսներին բոլորս գիտենք, որ միջատը կծում է, ընդ որում լինում է ահավոր ցավոտ կամ ալերգի կամ քոր է առաջանում, այդ ժամանակ ինչ է, եթե մանավանդ որ մեղվաճանչն է կծում, բոլորս գիտենք, թե ինչքան սարսափելի ցավ է։ Դրա համար վերցնում ենք սառույցը և դնում այն հարվածին, որտեղ իհարկե պետք է արագ հանել փուշը, փշից հետո դնում ենք սառույց, և չանցած ընդհանրապես 15-20 րոպե հետո լրիվ վերանում է, և թույնի ներծծումը օրգանիզմում, և ցավի
խնդիրը, եւ քորը, եւ կարմրությունը, այդ ուցվածությունը լրի վերանում է։ Իսկ եթե ավելի միջատը ավելի թունավոր է եւ խնդիրներ կա, որ չի վերանում 15-20 րոպե հետո, ապա այդ ժամանակ պետք է յուրաքանչյուր 1 ժամը 1 դնել 20 րոպե սառույց, 1 ժամ հետո նորից դնել։ Անմիջապես 3-4 անգամ դնելուց հետո ինչ միջատ ուզում է լինի, անպայման սառույցը իր հետևանքը թողնում է, վերացնելով նրա միջատի գտած դժվար եւ բարդ եւ թունավոր հետևանքները։ Շնորհակալություն, դե ինչ սառույցի այս հրաշալի հատկանիշներին եւս ծանոթացանք, անհրաժեշտության դեպքում կարող եք կիրառել, իսկ մենք նոր բաղադրատոմսերով անպայման կմիանանք։ Այն վարքյան տրամադրությունս ավելի շատ է բացվում, քանի որ հենց նոր հասկացա, որ տնից դուս ես գալե եւ առողջարար սառույց է շուրջ բոլորդ։ Այս առողջարար սառույցից հետո արժե անցնել աստղերի տարօրինակ հավաքածուներին, ինչ կասես։ Ես աստղ չեմ։ Համենայն դեպս աստղը Ջոնի Դեպը, 53-ամյա դերասան Ջոնի Դեպի տարօրինակ հավաքածուն ընդգրկում է տարբեր կենթանիների կմախքներ, զանազան ճամպրուկներ ու բարբի տիկնիկներ։ Ես էլ տունը կմախք ունեմ, բայց տիկինս չի թողնում։ Միայն բարբի տիկնիկների հետ եմ համաձայն, նորմալ է, երբ տղամարդը բարբի տիկնիկների հավաքում։ Ջոնի Դեպի նման տղամարդը, այո։ Այո, պետք է ունենա իր տիկնիկների հավաքածուն։ Դերասան խնդիրներ ունի, ախր Ջոնի Դեպը կանանց հետ, դրա համար բարբիների հետ։ Հասկացա։ Դերասան Թոմ Հենքսի թուլությունը տպիչ մեքենաներն են։ Նա ունի հնագույն 200 սարք, որոնցից մեկն անպայման իր հետ է վերցնում բոլոր ուղևորությունների ժամանակ։ Ուր է գնա, մի տպիչ ունի, խնդրեմ գոհ։ Այսինքն, եթե Թոմ Հենքսին կանչենք շանտ, հաստատ տպիչ մեքենան հետ նեգալ։ Իր տպիչը ամեն ինչ տպելու է։ Պենելոպա Կրուսը շատ է սիրում հագուստի կախիչներ, նրա հավաքածուն ընդգրկում է 500 թանկարժեք եւ յուրատեսակ նմուշներ։ Հենց նրա վրա որ, այո, այսինքն դուրս է գալիս այնքան հագուստ ունի, ինչքան կախիչ ունի մարդը։ Դեստեք ինչքան հեշտ է ուրախացնել այդ կնոջը, այդ հրաշալի անձնավորությունը, կախիչ նվիրեք մի հատ հայկական ինչ-որ խանութից։ Բայց թանկարժեք կախիչ։ Կարելի կարելի նաև լինի օրիգինալ, օրիգինալ կախիչ, օրիգինալ կախիչ։ Ձերքի աշխատանքի ունիք։ Օրինակ մոդել Կլավդիա Շիֆերը տարված է միջատներով։ Ընչերով։ Միջատներով։ Նրա տան պատերին դրանց լուսանկարներն են, իսկ հավաքածուների հավաքածուն ծածկ։ Ներառում է տասնյակ չորացված տեսակներ, պատկերացնում ես իրան տնեցիները։ Հասան չէ, Կլավդիա Շիֆերին կանչում են գետեր մի քիչ ծան։ Վայ վայ վայ, երեք մի ոպե մի ոպե։ Պեն։ Որոշում ես իրենց տունը գտնես, ասում ես Միջատ Շիֆերի տունն ուրախ։ Միջատ Շիֆերը։ Ցենտալ։ Երաժիշտ Ռոդ Ստյուարտը հավաքում է խաղալի գնացքներ։ Նրա առանձնատան մի ամբողջ զբաղեցնում է հետ պատերազմյան Մանհեթնի երկաթգծային հանգույցի մակետային վերարտադրությունը։ Սա հիվանդություն է, ես ճանաչում եմ այդպիսի մարդիկ, նրանք տարված են բարձրապես։ Մերձակաշենքերով, խանութներով, ամեն ինչով, ցանակներով ու խաղում են լուրջ։ Ինձ թվում է ուրախ կնեն նրա երեխաները նաև։ Երեխաներին չի թողում նմոտենալ անգամ։ Օ, դա իմ հավաքածուն է։ Այո։ Իսկ հայկական արմատներով Շերլին Սարգսյանը սիրում է հավաքել գոթական ոճի կահույք եւ տղամարդկանց։ Մի ոպե, գոթական ոճի տղամարդը ո՞րն է։ Չէ, գոթական ոճի կահույք, իսկ տղամարդը նույնպես հավաքած է։ Այդ տենց, եթե ունի կահույք, գոթական ոճի ուրեմն տղամարդը դա է։ Տղամարդը կգա, իհարկե։ Դե ինչ այժմ կդիտենք աշխարհի հայերին անդրադարձած տեսանյութը, Շերլինի ականջը կանչի։ Հպարտության զգացում մեծ բավարարվածություն ու նաև հավատ վաղվա օրվա հանդեպ։ Հենց այդպիսի զգացողություններ են մեզ պատում, երբ որևէ հայտնի ամսագրի շապիկի հայկական ազգանուն ենք տեսնում։ Տիեզերքյան սահմանությունից մինչև բժշկության նոր ձեռքբերումներ, սպորտային նոր հարթություններ ու նորաձևության նոր գույներ։ Կարոլին Ռաֆայելյան, հաջողակ գործարար, բարձրակարգ դիզայներ, ցանկալի կինի եւ այս ամենի հետ մեկ տեղ նաեւ հայուհի։ Հայկական արմատներով 49-ամյա ամերիկուհի Կարոլին Ռաֆայելյանը ընդգրկվել է Forbes պարբերականի ամենահարուստ կանանց ցանկում, կանայք, որոնք ինքնուրույն են հասել հաջողության։ Կարոլինը ոսկերչության ոլորտում իր գործնեությունը սկսել է 2004 թվականին, հիմնադրելով Alex and Annie բրենդը։ Իրականում Կարոլինը վերաբացել է հոր Ralph Ռաֆայելյանի Rhode Island-ում գտնվող
հնդկվող ոչ մեծ ոսկերչական գործարանը, եւ որպես ընկերության նոր անուն ընտրել իր երկու ավագ դուստրերի Ալեքսի եւ Անի անունները։ Այս բրենդի հիմնական զարդերը յուրօրինակ դիզայնով արված թևնոցներն են, որոնց պահանջարկը տարեց տարի մեծանում է։ Եթե 2010 թվականին ընկերության եկամուտը $4.5 միլիոն էր, ապա 2015 թվականին 500 միլիոն, ինչի շնորհիվ էլ Կարոլինը հայտնվել է Forbes-ի ցուցակում։ Այժմ 700 միլիոն եկամուտով Կարոլին Ռաֆայելյանը այդ ցուցակում երկրորդ ամենահարուստ նորեկն է։ Alex & Annie բրենդը հատկապես հայտնի է կենդանակերպի նշաններով, կախազարդերով, որոնք պատրաստված են ոչ թե ոսկու ձուլակտորներից, այլ ազնիվ մետաղների ջարդոններից, վինտաժային իրերից եւ այլն։ Արդյունքում ոչ մեծ գումարներ ծախսելով ստացվում է գեղեցիկ ապրանք, բարձր որակ ու հետեւաբար բարձր եկամուտներ։ Alex & Annie բրենդն այժմ ունի 65 առանձին խանութ, ինչպես նաև վաճառվում է աշխարհի ամենահայտնի բուտիկներում։ Alan Mikli, ֆրանսիացի դիզայներ, տիպիկ հայկական քթով։ Ակնոցներ, որոնք ոչ միայն օգնում են ավելի լավ տեսնել, այլև գրողին ավելի տեսանելի են դարձնում։ Alan Mikli-ին բնութագրող ու նաև նրա բրենդի կարգախոսը։ Այսօր նա արևային ակնոցների եւ բժշկական օպտիկաների ամենահայտնի ու պահանջված դիզայներն է։ Ավելին նա համարվում է նոր սերնդի դիզայներ։ Նրա արտադրանքը ակնոցների ոլորտում համեմատում են մեքենաների ոլորտում Rolls-Royce-ի հետ։ Դիզայները ծնվել է 1955 թվականին Փարիզում, արևմտյան Հայաստանից գաղթած հայերի ընտանիքում։ Ինձ թվում է բոլորին է հայտնի, թե ով եմ ես ազգությամբ։ Այո, ես հայ եմ ու դա չեմ պատրաստվում թաքցնել։ Իմ արմատներն իմ սրտում են, իմ հոգու մեջ։ Ինձ համար հայ լինել նշանակում է վարել համեստ կյանք։ Իր կարիերան սկսեց 1978 թվականին, երբ երկար փնտրելուց հետո իր դեմքին հարմար ակնոց չգտավ և որոշեց իր երևակայաց մոդելն ինքն է ստեղծելու, որը հարմար կնստի իր մեծ հայկական քթին։ Հենց նույն թվականին էլ ստեղծեց իր առաջին բրենդը և Փարիզում բացեց օպտիկայի իր մինի բուտիկը։ Շատ շուտով նա դարձավ ոչ միայն հայտնի, այլ այդ ոլորտում նորարար ու ստեղծարար, անսպար երևակայություն ակնոցներում, նույնիսկ ակնոց տեսախցիկ։ Շուտով նրա փոքրիկ բուտիկը դարձավ մեծ խանութ և աշխարհում ծնվեց նոր մասնագիտություն՝ արևապաշտպան ակնոցների ու շրջանակների դիզայներ։ Իսկ ֆրանսիական նորաձևությունը ակնոցների պատմությունն այսօր բաժանում է երկու փուլի՝ մինչ Alan-ը և Alan-ից հետո։ Իդեպ, Alan Mikli-ն միակ դիզայներն է աշխարհում, որ հատուկ ցուցադրություն է կազմակերպում նաև քույրերի համար։ Այսօր Alan-ի ակնոցները գրում են Elton John-ը, Sharon Stone-ը, Jean Reno-ն, Bruce Willis-ը, Lenny Kravitz-ը եւ այլի շատ ու շատ հայտնի դեմքեր։ Հայկական քթով դիզայները հաճախ է կատակում, որը եթե չլիներ իր հայկական մեծ քիթը, գուցե ակնոց գտնելու դժվարություն չունենար ու չդառնար այն, ինչ այսօր կա։ Հայաստան գալն էլ նրա մանկության երազանքներից էր, քանի որ Հայաստանի մասին իրենց տանը շատ էին խոսում։ Ես սիրում եմ բարձրանալ լեռներն ի վեր, իսկ լեռները Հայաստանում յուրահատուկ են։ Արարատի նման լեռ ես դեռ ոչ մի տեղ չեմ տեսել։ Այն ունի ինչ-որ կախարդական բան, մի բան, որ ձգում է քեզ, եւ այն միակն է աշխարհում, որ այդպիսին է, ու դրա համար էլ իմ Հայաստանում է։ Ֆրանսիս Քյուրքչյան, հայկական ընտանիքում ծնված հայկական քթով ֆրանսիացի հայտնի պարֆյումեր, ով իր հաջողությունների համար նույնպես շնորհակալ է իր հայկական քթին։ Ծնվել է 1969 թվականին արևմտյան Հայաստանից գաղթած հայ ընտանիքում։ Ընտանիքում չեն եղել պարֆյումերներ, բայց Ֆրանսիս այսօր կարողանում է տարբերել հարյուրավոր բույրեր ու բույրերի երանգներ։ 16 տարեկանում արդեն որոշել էր դառնալու է պարֆյումեր, ու նա դարձավ Օծանելիքի միջազգային դպրոցի շրջանավարտ։ Իր առաջին օծանելիքը ստեղծեց 1995 թվականին, երբ ընդամենը 25 տարեկան էր։ 2006 թվականից նրա կողմից իրականացվող օտարական փորձերը գրավել են հազարավոր այցելուների Փարիզում, Վերսալում և Շանհայում։ Ես հպարտանում եմ իմ հայ լինելով, քանի որ ես հիմա իմ մեջ գրում եմ երկու մշակույթ. հայկականը, որ նայում է դեպի արևելք, և ֆրանսիականը, որն ավելի քաղաքակիրթ է։ Ես հաճախ եմ շփվում հայկական ընտանիքների հետ, հատկապես մեծ տոներն անցկացնում եմ նրանց հետ։ Դա ինձ օգնում է վերաբացը հայտերից։ Իմ ծնողները գնում են հայկական եկեղեցի, ու եթե ես չլինեի քրիստոնյա, գուցե չլինեի այն, ինչ հիմա կա։ Իրինա Մկրտչյան, Արավոտը Շանթում։ Ահա թե ինչ պարգև է մեծ հայկական քիթը։ Բարի լույս հերթական անգամ, Անահիտ։
Շնորհակալ ենք բոլոր այն հայերին, ովքեր գտնվում են արտերկրում, բայց հասել են մեծ բարձունքներին, նրանք պահում են մեր պատվը բարձր։ Քիթը հայեցի չի կարծես։ Հայեցի չի, որովհետև Բելարուս տատիկս եմ պարտական։ Ավելի հունացի։ Դու որպես հայոց լեզվի խոշոր մասնագետ, իմ համեմատ, կարող ես ինձ ասել, օրինակ հայեցի բառի օրինակ կա ուրիշ թարգմանություն չի հասկանում։ Օրինակ մեքսիկացի ասում են, վրացեցի։ Մեքսիկական քիթ, մեքսիկական քիթ։ Չէ, քթի մասին չի խոսքը մենակ։ Ընդհանրապես մեկ ասում ենք, սա հայեցի է, սա հայեցի չէ։ Չէ, հայեցի, մեքսիկացի չեն կարծում, մեքսիկացի արդեն ասում են, որ դու մեքսիկացի ես։ Մեքսիկական կարող ենք ասել։ Դե ինչ, անցնենք այդ բոլոր հայկական, մեքսիկական երևույթներից եւ գանք մեր սիրելի ծաղիկներին, այ տեսնում եք հիմա ծաղիկներն ենք մենք մեր տաղավարում։ Ուտեմ։ Չէ, խոսենք ծաղիկների մասին, որոնք երջանկացնում են կանանց։ Մենք երջանկանում ենք ծաղիկներով, դուք երջանկանում եք, երբ մենք երջանիկ ենք, հասկանում եք։ Լավ, ուշադիր վերցնում ենք թուղթ ու գրիչ, տղամարդիկ տեսնեք թե ինչպես կարելի է երջանկացնել։ Հոգեբանները վստահեցնում են ծաղիկները, այո, որ ծաղիկները կարող են մատնել դրանք նվիրողի բնավորության գծերն ու մտադրությունները։ Ուշադիր եղեք, սիրելի կանայք, երբ ձեզ նման ծաղիկներ։ Այո, թե ինչ մտադրություն դու ունես։ Օրինակ, կարմրան նարնջագույն ծաղկե փունջ նվիրող տղամարդիկ ըստ հոգեբանների մեծ երեխաներ են։ Հոգով երեխային ունացել։ Դու ինչ գույն ես նվիրում, միատասա, հետո նոր կարդան։ Տարբեր, բայց ամենաշատ սիրում կարմիր։ Կարմիր։ Հիմա կբարձենք։ Նրանք կենսախինդ են, սա նարնջագույնի մասն է խոսքը, միջական կրկոտ, բայց անկայուն։ Նարնջագույն ծաղիկը ո՞րն է։ Նարնջագույն վարդեր կան։ Այս ծաղիկները կան նարնջագույն, չես տեսել երևի։ Այլ կարմիր վարդեր նվիրողները, խնդրեմ, հավակնոտ են, հմայիչ ու նպատակասլաց։ Նպատակասլաց գորն է մեր եթերում այսօր, պահանջ կոտ են ու պատրաստ են ցանկացած հնարքի հավանած գեղեցկու սիրտը գերելու համար։ Եվ ոչ միայն սիրտը ըստ երևույթի։ Այո։ Ինչպես տեսակ, գորի մասին է, սպիտակ ծաղիկներ նվիրում են ռոմանտիկ, զգայուն տղամարդիկ, բայց երջանիկ զույգ կազմել են նրանց հետ դժվար գործը վստահեցնում են մասնագետները։ Ես սպիտակ կալա նվիրում եմ միայն իմ սիրելի զոնքաչին, որտեղ նա սիրում է դա։ Պետք չէ նաև նրա սիրտը գնալ։ Բարթույթավորված տղամարդիկ ընտրում են վարդագույն, արկածախնդիրները դեղին ծաղիկներ։ Սակայն անկախ նվիրողի բնավորությունից դրանք միշտ երջանկացնում են ծաղիկները ստացողին։ Ոչ, ծաղիկները առնողների, ծաղիկները վաճառողներին են երջանկացնում, այո, միանգամից երջանիկ եք դարձնում եւ կնոջը, եւ վաճառողին։ Մենք էլ փաստորեն արկածներ փնտրող ենք, քանի որ մեր եթերում դեղին ծաղիկներն այս պահին, իսկ այժմ երջանկացնող մեկ այլ երևույթի՝ շոկոլադե տորթի ստեղծման պատմությունը կբացահայտենք տեսանյութում խելագարվում է շոկոլադի։ Ընդհանրապես շոկոլադի մեջ կա, բոլորս գիտենք, սերոտոնին։ Այո, այո, բան, որը որ երջանկացնում է բոլորին, անգամ կանանց։ Տեսանյութ։ Մենք չենք կարող գնել երջանկություն, բայց կարող ենք գնել շոկոլադե թխվածք, իսկ դա գրեթե նույն բանն է։ Շոկոլադե թխվածքը ողջ աշխարհում ամենասիրելի քաղցրավենիքներից է ու ծննդյանդոնի սեղանների ամենահայտնի ուտեստը։ Եվ իզուր չէ, որ այն անգամ իրեն նվիրված օր ունի, թունվարի 27-ին ԱՄՆ-ում նշում են շոկոլադե տորթի օրը, իսկ շոկոլադը Միացյալ Նահանգներում խաղաղության խորհրդանիշն է։ Ասում են ամերիկացի զինվորներն իրենց մոտ հրացանի հետ միասին շոկոլադ են պահել ու պատերազմի ժամանակ օրեր շարունակ հենց շոկոլադով են սնվել։ Չնայած նրան, որ շոկոլադն ունի ավելի քան 3000 տարվա պատմություն, առաջին շոկոլադե տորտն ըստ պատմաբանների պատրաստվել է 18-րդ դարում ԱՄՆ-ում, իսկ դրա բաղադրատոմսը ողջ աշխարհում տարածում է գտել միայն 19-րդ դարի վերջում։ Իսկ Եվրոպայում ամենահայտնի շոկոլադե թխվածքն ավստրիական զախերն է։ Զախեր տորթի բաղադրատոմսը մշակել ու տորտն առաջին անգամ պատրաստել է 16-ամյա Ֆրանց Զախերը 1832 թվականին։ Նա ընդամենը պետք է 1 օրով փոխարիներ Ավստրիայի արտաքին գործերի նախարարի գլխավոր խոհարարին, եւ ահա այդ 1 օրում է ստեղծվեց շատերի սիրելի Զախեր թխվածքը։ Համեղ ու հետաքրքիր բաղադրությամբ տորթեր մեր օրերում քիչ չեն, բայց շոկոլադե տորթը մնում է ամենասիրելին ու պահանջվածը։ Չէ՞ որ շոկոլադն իսկապես բարձրացնում է տրամադրությունն ու երջանկության հորմոններ արտադրում։ Ինչպես ասում են, կյանքը շատ կարճ է համեղ շոկոլադե թխվածքից հրաժարվելու համար։ Ես բարելույս, բարելույս, որ խելագարվում է շոկոլադի համար, Գորչյան։ Գնանք գովազդի, որ ուտենք շոկոլադե տորտ կամ գոնե փոքրիկ շոկոլադ։ Գնացինք։ Բարի լույս։
Վայլուզ, եւ եթե ուզում եք ապրել մեծ կարողությունների տեր մարդկանցով բնակեցված փոքրիկ քաղաքում, որտեղ անշարժ գույքի գործակալությունները բնակարանների ու առանձնատների հետ առաջարկում են նաեւ զբոսանավեր, ահա, ապա մեկնեք Մոնակո. Մոնակո. Այո, եթե ունեք երկե կարողություն եւ հնարավորություն մեկնել Մոնակո. Մոնակոյն տուն գնելիս չեն հարցնում, շուշաբանդ ունեք, ասում են զբոսանավ ունեք։ Այո, զբոսանավ ունեք, ուրեմն մարդ ես չունես։ Այնտեղ հրաշալի ու կարոն է ամեն ինչ, անգամ եղանակն ու քաղաքականությունը։ Մոլորակի շուրջը դն առաջարկում է շրջագայել Եվրոպայում թաքնված ամենափոքրիկ քաղաք պետություններով։ Գնացինք։ Փոքրիկ, բայց համով գնացինք։ Քարտեզի վրա հազիվ նշмарվող փոքրիկ պետություններ, մեծ հնարավորություններով, նախանձելի կենսամակարդակով ու հաստատուն կարգավիճակով Եվրոպայի ամենափոքրիկ դրախտավայրերի մասին հաջորդիվ։ Եվրոպայի սրտում ալպյան լեռների մեջ թաքնված էկզոտիկ Լիխտենշտայն։ Կենտրոնական Եվրոպայում Շվեյցարիայի եւ Ավստրիայի միջև Հռենոս գետի աչափին սփռված գաճաճ պետությունը գրավում է հենց իր փոքրիկ չափսերի միշտ մաքուր կոկիկ ու գրավիչ շրջակայքի եւ պատմական հարուստ ժառանգության շնորհիվ։ Իդեպ բավականին մեծ նման փոքրիկ քաղաքի համար ավելի լավ պատկերացնել կոկնեն թվերը՝ մոտ 40,000 բնակչություն եւ 160 քառակուսի կիլոմետր տարածք, որի ավելի քան 35%-ն անտարածածկ է։ Գերմանալեզու պետությունների շարքը դասվող Լիխտենշտայնի համար նշանակ Գալի եկամտի աղբյուրը տուրիզմը, այն համարվում է զարգացող արդյունաբերական երկիր, համախառն ներքին արդյունքի բարձր ցուցանիշով, ցածր հարկեր, գրանցման դյուրին պայմաններ, արդյունքում փոքրիկ Լիխտենշտայնում հաշվում է ավելի քան 73,000 միջազգային ընկերություն, պաշտոնապես լինելով ինքնուրույն պետություն, 1921 թվականին անցել է Շվեյցարիայի հովանավորության տակ։ Լիխտենշտայնը բաժանվում է 11 համայնքների՝ Վադուց մայրաքաղաքով։ Միապետության ղեկավարը իշխան Հանս Ադամ II-ն է, ով գահակալում է 1989 թվականից։ Լիխտենշտայնի ամենահայտնի ու ամենանշանակալի կոթողներից մեկը Սուրբ Ֆլորինի տաճարն է մայրաքաղաք Վադուցում։ Ծխական եկեղեցուց մինչև արքեպիսկոպոսական կենտրոն։ Նեոգոթական ոճի հորակերտ կառույցը որպես մայր տաճար օծվել է 1997-ին։ Սուրբ Ֆլորինի տաճարը որպես ծխական եկեղեցի կառուցվել է 1873 թվականին Միջնադարյան հիմքի վրա։ Այն անվանվել է ի հիշատակ եւ իբարը Սուրբ Ֆլորինի, ով ապրել է 9-րդ դարում։ 2002 թվականին Հռոմի Պապ Հովանես Պողոս II-ի հանձնարարությամբ Վադուցում ստեղծվեց արքեպիսկոպոսություն, ինչը մեծ ոգևորությամբ ընդունվեց բնակիչների կողմից։ Մինչ այդ տաճարը շվեցարական եպիսկոպոսարանի ենթակայության ներքո էր, այժմ Լիխտենշտայնի Սուրբ Ֆլորին մայր տաճարը ուղղակիորեն ենթարկվում է Վատիկանին։ Սան Մարինո, անզուգական Իտալիայի տարածքում տեղակայված գաճաճ պետություն, այլ կերպ ասած դրախտի պատարիկ դրախտավայրի սրտում։ Սան Մարինո, Եվրոպայի ամենահին անկախ հանրապետությունը։ Լիխտենշտայն քաղաքպետությունից մոտ 2.5 անգամ ավելի փոքր 60 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող Սան Մարինոն մոտ 33,000 բնակիչների չքնաղոթ հեվանդ է։ Այն անվանվել է Սուրբ Մարինոյի անունով, որն էլ լեգենդի համաձայն հիմնադրել է այս բնակավայրը։ Սան Մարինոին հաջողվել է հավատացնել աշխարհին, որ հենց ինքն է մոլորակի ամենահին ինքնիշխան պետությունն ու սահմանադրական հանրապետությունը։ Ավանդույթի համաձայն Սուրբը փախչելով հալածանքներից այստեղ Մոնթե Տիտանո լեռան վրա 301 թվականին փոքրիկ եկեղեցի ապա ավանական համայնք է հիմնադրել ներկայիս Սան Մարինոն։ Իդեպ Մոնթե Տիտանո բարձունքը համարվում է համաշխարհային պատմամշակութային ժառանգություն։ Գաճաճի Սան Մարինոյի սահմանադրությունն ընդունվել է 1600 թվականի հոկտեմբերին, 1631-ին պետության անկախությունը ճանաչել է Հռոմի Պապը։ Իտալիայի տարածքում սփռված Գողթրիկ Սան Մարինոն հայտնի է որպես խաղաղ պետություն, չեզոքություն պահպանել է պետության հիմնական և անդավաճան սկզբունքներից է։
San Marino-ի այցեքարտը Monte Titano-ն է, Մեկլեր 3 գագաթով, բարձունքին վերհառնող 3 ամրոց աշտարակներից մեկը San Marino-ի համայնապատկերի զարդն է, ամենահայտնի զբոսաշրջային վայրը։ Գուայդա ամրոց կամ պրիմատորը, այսինքն առաջին աշտարակ, Մոնտե Տիտանո լեռան վրա կառուցված Գուայդա աշտարակ ամրոցը երեք շինություններից ամենահինն է և ամենանշանակալին, կառուցվել է 11-րդ դարում և երկար տարիներ կիրառվել որպես բանդ։ Գուայդան պարբերաբար վերանորոգվել ու վերակառուցվել է, քաղաքաբնակների համար հաճախ ծառայել որպես անմատչելի ու անարիք շինություն։ Այսօր այն որպես պատմամշակութային կոթող, հինավուրց ամրոց ու թանգարան ամենաեցելվող վայրերից է Սան Մարինոյում, որը բացահայտելու համար պետք է վճարել մոտ 5 եվրո։ Ի դեպ, Մոնտե Տիտանո լեռան 3 աշտարակները պատկերված են Գաջաջ պետության զինանշանի, դրոշի և թղթադրամի վրա։ Ահա այսպիսի մեծ աշխարհի փոքրիկ հրաշալիքներ։ Դե ինչ, հիանալի իհարկե, պետություններ, վայրեր, քաղաքներ, հիասքանչ և տեսնում եք, որ կարևոր չէ, որ լինես այս շատ-շատ մեծ, որ լինես շատ-շատ գեղեցիկ կամ հարուստ, անգամ կարող ենք փոքրիկ, բայց գեղեցիկ և հարուստ։ Այսօր համար նախատեսել էինք այսքանը, հույս ունենանք, որ շաբաթվա սկիզբը ճիշտ դրվեց և օգտակար խորհուրդներով կարողացանք ձեզ օգնել, ձեզ համար այսօր աշխատեցին Խելացի հոնքեր ունեցող Գոռը և Անահիտը։ Երկու հոնքեր ունեցող Գոռը և երկու հոնքեր ունեցող Անահիտը։ Մնացեք բարով, հաջողություն։